ներ։ Նա վերադարձել է, այսպես կարելի անվանել, այս մի քանի վարկյանը, այսպես կարելի է սկսել, բարելույս սիրելի հեռուստատողներ, այո, օրը երկուշաբթի է, այսօր ավելին ասեմ օգոստոսի 1-ն է եւ ավելին ասեմ Հասմիկը վերադարձել է երկարատև շրջագայությունից, շրջագայությունը կոչվում էր Հայաստանի Զորամասերով, այո, համերգներ։ Ես էլ իմ հերթին նորից բարելույս եմ ասում ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, հավատացեք անկեղծ եմ ասում, ես շատ հասցրել եի ձեզ շատ-շատ կարոտել, երբ որ հնարավորություն էր լինում այնտեղ Զորամասերում կամ քաղաքներում Հայաստանի, այո, ես հետևում էի ձեզ։ Շատ լավ եք նայվում, շատ հանգիստ մթնոլորտ էր տիրում, նույնիսկ մի քիչ փոքրինչ նախանձ ապրեցի, սպիտակ նախանձ, ցանկանայի ես էլ տաղավարում լինել, այո։ Ամեն դեպքում շնորհակալություն ենք հայտնում։ Լավ անցավ Հասմիկ ջան, ամենակարևորը։ Շատ լավ էր, ես միշտ էլ ասել եմ։ Այո, եւ կասես։ Ասում եմ եւ կասեմ, որ ասենք տարբեր հանդիսատեսի առջև ենք ելույթ ունենում, բայց զինվորների առջև ինձ համար կոնկրետ հպարտություն է ելույթ ունենալը, որովհետեւ այդ տղաները տունը, տեղը, ծնողներին, սիրած աղջիկներին թողած գնացել են ծառայում են հայոց բանակին եւ պետք է բարձրացնել նրանց մարտական ոգին, ինչը եւ անում ենք ես եւ Շուշան Պետրոսյանը։ Միասին, այո, փորձում ենք ուրախացնել տղաներին, այսպես այդ հենց իրադարձությունը, այդ համերգները պետք է որ նրանց համար խթան հանդիսանալ եւ հետո հրամանատարներն են մեզ ասում են դու գալիս եք երգում եք, ասենք ձեզանից հետո կես տարի նրանք այսպես թևեր առած ծառայում են, ավելի ոգևորված են ծառայում։ Հասմիկ ջան, ես կարծում եմ մենք դեռ այս առօրյա ընթացքում մենք դեռ կկիսվենք, կշփվենք այս էմոցիաներով, բայց քանի որ մենք ունենք նաև եւս մեկ հետաքրքիր իրադարձություն եւ ունենք հյուր, որին չենք ուզում երկար սպասեցնել, ես առաջարկում եմ մենք հիմա նշենք մեր գործընկերներին եւ անցնենք առաջ։ Այո, հաղորդման հովանավորն է Դելտա Կլինիկը, եթե ծովորեն մի քիչ, բայց կվերադառնամ քիչ-քիչ, ախտորոշում հաշված ռոպեների ընթացքում արյան բոլոր անալիզները, տզրուկաբուժություն, ողնաշարի խնդիրների վերացում, Դելտա Կլինիկն առաջարկում է անվճար ճճվազրկության ու ողնաշարի ստուգում համակարգչի միջոցով։ Հեռախոսահամարներն են 56 84 80 500 560։ Այո, նաև մեր գործընկերն է Ֆեստատուրը, Ֆեստատուր ավիաընկերությունը, եթե դուք որոշել եք արդեն մեկնել որևէ տեղ հանգստանալու եւ անհրաժեշտ է ինքնաթիռ դրա համար, ապա մի անգամից այցելեք Մոսկովյան 31 կոտորակ 14 հասցեն, որտեղ եւ գտնվում է Ֆեստատուրը եւ այնտեղի մասնագետները ձեզ կօգնեն կողմնորոշվել, թե որտեղ կարելի է մեկնել, ինչ մատչելի գներ ձեզ կառաջարկեն, որովհետեւ Ֆեստատուրը առաջարկում է նաեւ մատչելի գներ եւ իհարկե հաճելի հյուրանոցներ, ուղություններ։ Այո, եթե այսօր հալարում եք գնալ միանգամից այդ հասցեով, կարող եք զանգարել 53 06 08 հեռախոսահամարով եւ այնտեղի մասնագետները կօգնեն ձեզ, որպեսզի ձեր հանգիստը անցնի այլ ավելի հետաքրքիր։ Հաղորդման հովանավորն է Կահույքի աշխարհ խանութ զրահների ցանցը, գործում են այնտեղ, դեռ գործում են փաստորեն։ Գործում են, այո, 45, մինչև քո գալը որոշեցինք, որ գործի։ Այո, շատ լավ որոշում, 45% ամառային զեղչեր ողջ տեսականու վրա, հասցեներ Կոմիտաս 1 եւ Հակոբ Հակոբյանի 3։ Հեռախոսահամարներն են 22 35 31 եւ 27 69 60։ Այո, մեր մյուս գործընկերների մասին քիչուշ, իսկ այս պահին, այո, մեր գործընկերը Նարինե Մարտումյանը պատրաստել է մի հետաքրքիր տեսանյութ, որը իմիջիայլուց կապված է մի անձնավորության հետ, որը շատ յուրօրինակ է սկսում առավոտը, հենց այնպես չէ, ոնց որ մենք չէ, մենք ոնց ենք սկսում, մենք արտանում ենք, չէ։ Ես գիտեմ, թե նա ինչպես է իր առավոտը սկսում, սողունների, օցերի հետ միասին։ Ես չգիտեմ ճիշտ ասած դա լավ է թե վատ, մի փոքր տարօրինակ է, եկեք դիտենք տեսանյութը եւ հասկանանք դա լավ է որ։ Ինչքանով է դա վատ կամ լավ։ Այո, հետո կվերադառնանք ու կշարունակենք այսօրվա եթերը։ Թունավոր օծեր, մողեսներ, կոկորդիլոսներ, սրանք այն կենթայիններն են, որոնց անունը նույնիսկ լսելիս մենք բոլորս սարսափում ենք, բայց կան մարդիկ, որոնց աշխատանքը կապված է հենց այս կենթանիների հետ։ Կենթանաբանական այգու ակվատերարիումի բաժնի ղեկավար Կարեն Մարտիրոսյանն արդեն 25 տարի այս գործով է զբաղվում։ Մանկուց սիրել է կենթանիներին, բայց առանձնահատուկ համակրանք է ունեցել սողունների նկատմամբ։ Տեսնենք, թե ինչպես է սկսում նրա օրը։ Առավոտյան աշխատանքը սկսում է ժամը 9-ին։ Եվ ամենաառաջի աշխատանքը, որ սկսում ենք կատարել, դա զննման գործողություններն է։
զննում ենք հերթականությամբ բոլոր տերարիումները, միջև բուն աշխատանքին անցնելը պետք է տեսնենք կենթաների ուրեմն վարքը ինչ վիճակում են։ Զննումը կատարելուց հետո արդեն անցնում են բուն աշխատանքին, սկսում են մաքրման աշխատանքները, առաջնահերթ փոխվում է սողունների ջուրը, տերարիումներից վերածվում են մնացորդները և մաքրվում են ապակիները։ Այդ աշխատանքներին հաճախորդները իրավունք չունեն ներկալինել, քանի որ դա կարող է շատ վտանգավոր լինել։ Մեր բաժնի սպեցիֆիկան հենց դա է, որ ոչ միայն շատ նրբերանգներ կա կենդանիներին ուսումնասիրելու և ջերմաստիճանի տատանումները շատ լուրջ են ազդում իրանց վրա։ Առաջ հերթը վտանգն է, որ մենք աշխատում ենք թունավոր օծերի հետ և բարձր պրոֆեսիոնալիզմ է պետք, և առաջի հերթին ուրեմն օգտագործել բոլոր տեխնիկական ուրեմն միջոցները, որպեսզի երբևիցե որևէ դժբախտ պատահար չլինի։ Կարենի նախասիրությունը թունավոր օձերն են, հատկապես շատ է սիրում շարաչող օձերին, որոնք մետր և կես և ավելի երկարություն ունեն, և Կարենը անհամբերությամբ սպասում է, թե դեռ որքան կմեծանան նրանք։ Բաժնում ամենավտանգավոր օձը թույն նետող կարմիր կոբրան է, որը ոչ միայն կարող է թույն ներարկել կծելու միջոցով, այլ նաև թույնը նետում է մոտ 3.5-4 մետր հեռավորության վրա, և նրանց հետ աշխատելիս պետք է պահպանել անվտանգության կանոնները։ Անպայման պետք է իմանալ վարքագիծը օձի։ Շատ անգամ սխալը կարող է շատ ցավալի լինի, բառից բուն իմաստով, որովհետև օրինակ կոնկրետ պիտոնները ունեն 120-ից ավել մոտ 1 սանտիմետրանոց ատաններ, շատ սուր և ամուր, և ցանկալի չի զգալ մաշկի վրա։ Կարենը շատ հեշտ է լեզու գտնում օձերի հետ։ Գիտեք, միանգամից դա չի ստացվում, ուրեմն դա տարիների ուրեմն փորձ է, որը կուտակվում է, և իհարկե, եթե պատկերացնեք, որ միայն աշխատանքով կարող եք հասկանալ, պետք է ձեռք բերել գիտելիքներ, շատ կարդալ և իհարկե ուսումնասիրել բնության մեջ վարքը առաջի հերթին։ Օրվա ավարտին, եթե կենթայինների հետ ամեն ինչ կարգին է լինում, նրանք առողջ են լինում, Կարենը գոհ է լինում անցած օրվանից։ Օրվա ավարտին նույն պրոցեդուրան զննման գնում է երեկոյան, որպեսզի հանգիստ խղճով դիմավորենք հաջորդ օրը, և այդպես 25 տարի։ Նայինե Մարդումյան, Սերգեյ Աթանյան, Բարի լույս հայեր։Ինձ թվում է ամեն մարդ իր ձևով է ինքնարտահայտվում և դիմավորում իր առավոտը։ Նորից բարի լույս ենք ասում ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, կլինեն մարդիկ, ովքեր այս պահին մեզ միացան, և արդեն անցնենք մեր հյուրին։ Ապրես, այ ինչ նա դուր գալի, էներգիայով լի վերադարձել ես։ Այո, որովհետև ես երբ որ երգում եմ, ես էներգիա ծախսում եմ, ճիշտ է, բայց ստանում եմ, դու պիտի տեսնեի զինվորների աչքերը և ուրախությունը։ Լավ, ինչպես բոլորս տեղյակ ենք, երեք շատ գեղեցիկ և շատ հով մի տոներ Վարդավառը, ամառային տենց կարելի ասել, ամառային տոներ, հենց ինքը Քրիստոսի պայծառակերպության տոնը, ինչի մասին և այսօր խոսելու ենք, և այդ առիթով սիրով ուզում ներկայացնել մեր հյուրին, մեր այսօրվա հյուրն է Տեր Բաբկեն Քահանա Հայրապետյանը, Արաբկիր համայնքի հոգևոր հովիվ։ Օրհնեցեք Տեր Հայր։ Օրհնեցեք Տեր Հայր։ Տեր Հայր, մենք մեզ համար նորություն չի այս տոնը, բնականաբար յուրաքանչյուր տարի մենք ոգևորված սպասում ենք, ու մենք ասելով ավելի փոքր սերունդի ներկայացուցիչները իհարկե ավելի շատ են սպասում այս տոնը, բայց այնուամենայնիվ յուրաքանչյուր անգամ, երբ որ մենք սկսում ենք նշել այս տոնը, իրար ջրել և այլ և այլ, շատ դեպքերում մանավանդ երիտասարդները, հա, մի փոքր անհասկան չեն, չեն դիտակցում, թե դա ինչ է։ Այ, եթե կարելի է, ես մեկ անգամ մենք սենց անհրադարձ կատարենք, էքսկուրս անցկացնենք, թե որտեղից եկել այս տոնը։ Վարդավառի խորհուրդը։ Եվ եթե չեմ սխալվում, դա առաջ հետազոտական տոն էր, այսինքն տենց դարերից եկած, և ինչու ենք մենք շարունակում նշել, դա դարձել է քրիստոնեական տոն, այսինքն մեր եկեղեցին ընդունել է և այլ։ Եթե կարելի այսինքն ընդհանուր, հա, այս ամեն ինչի մասին։ Մեր տաղավար տոններից է, 5 տաղավար տոններ ունենք, այսինքն գլխավոր տոններից մեկն է պայծառակերպության տոնը, և իր խորհրդի մեջ Հիսուս բարձրացավ Թաբոր լեռը, և իր աշակերտները առջև պայծառակերպեց։ Այսինքն բան, Աստված ցույց տվեց իր ամբողջ փառքը։ Ավետարանն ասում է, նա դեմքը դարձավ ինչպես արեգակ, շորերը ինչպես լույս, և ինչու այդպես արեց։ Մինչև իր խաչերությունը ցույց տվեց իր աշակերտներին, իր ամբողջ փառքը, Աստվածային փառքը ցույց տվեց, պայծառակերպեց, ովքեր նրանց գոտե պններ, և երբ նրան տեսնեն խաչի վրա տանջված, չգայթակղվային, այսինքն
ամբողջ Քրիստոս իր փառքը ցույց տվեց, իր հրաշագործությունը ցույց տվեց հիմնելու համար իր եկեղեցին, իրենից հետո որպես գործը շարունակվի, մենք պայծառ մնանք, հասկանում եք, այս շատ խորն է այս տոնի իմաստը, եւ շատ լավ որ մանուկները սպասում են այս տոնին։ Ջուր ցողելու այս սովորությունը գալիս է ըստ մեր հայրերի, Նոյի ժամանակ, երբ որ ջրեղ եղավ, այսինքն մարդկությունը ընկավ մեղքի մեջ, ջրեղով կործանվեց Աստված, պատժեց մարդկանց, բայց երբ որ ջրերը քաշվեցին, նորից ծիածան կապեց, ուղ դրեց մարդկանց հետ, եւ երբ մենք ցողում ենք երված ջրով, պարզապես ուզում ենք հիշել այդ ջուրը եւ ինչու համար պատժվեց մարդը։ Այսինքն եկավ նոր ջուր, եկավ, տեսեք, հին վառնու այն ջուրը, որ հետո Աստված ինքը կասի, Քրիստոս կասի, ես ձեզ տալիս եմ այն ջուրը, ով խմի այդ ջրից երբեք չի ծառայվի, այսինքն հավիտենական կյանքի մասն է խոսում։ Հասկանալի։ Հին վարդավար, ասացինք մենք վարդավար, այո, հեթանոսյան մեջ վարդավարի տոնը նշվել է, եւ ինչու եկեղեցին պահեց, այսինքն այդ անունը, ինչ որ բաներ, այն ինչ որ կապված է զուտ մեր հայկական, մեր էթնոսի հետ, մեր հայրերը պահեցին, լուսավորիչը պահեց, ինչ որ մերը չէր, օտարեր պարսկականին, ասուրականին, եւ այլը տարբեր տեղերից գլոբալիզացված, այսպես ասած, մաքրվեց եւ զուտ ինչ որ մեր հայրերից եկած էր, մեր եկեղեցի շնեմարնպես պահեց։ Եվ դա հրաշալի է։ Այսինքն հակադրություն չկա, շարունակությունն է, եւ պատահական չէ, որ մեր երկիրը Նոյի երկիրն է, ասեն Նոյի իջավ Արարատի վրա, ջրերից հետո առաջի իջավ Նոյը, խաղը դրեց, հետո այսա մենք շուտով խաղը կորնենք եւ Աստված ասնի տոնը կլինի, մյուս տաղավար տոնը, եւ այդ ջրերի եւ նաեւ վարդավարի տոնը կապված Նոյի այդ ամբողջը մեր երկրի համար, Հայաստանի համար, ոնց որ մեր սեփականը լինի, դրա համար մեր եկեղեցին պահեց այս ամբողջը։ Այո, շատ լավ, Տեր Բաբկեն, մեկ հարց առաջացավ, բացի այն, որ մարդիկ վարդավարի օրը իրենց միմյանց ցողում են ջրով, հովանում են, եւ այն, ինչ որ դուք պատմեցիք, բացի դա, ինչ ծիսակատարություններ կան, մարդիկ եկեղեցիներ են գալիս, ինչ որ հատուկ, այո, ինչ որ ուրեմն մինչև վարդավարի տոնը, ամեն մի տաղավար տոնից սկիզբ մեկ շաբաթ շաբաթապահք է, այսինքն մարդիկ բանը պահք են պահում, ապաշխարում են, մաքրվում են, եւ այդ պահքից հետո մաքրված կարող են դուրս գալ եկեղեցի եւ հաղորդակցվել Աստծու հետ, այսինքն ստանալ հաղորդություն։ Այսօր արդեն երկրորդ օրն է վարդավարի, եւ մերելոց օրը, այսինքն բոլոր տաղավարտների մյուս օրը, մենք մեր եկեղեցին նվիրել մեր ննջեցյալներին։ Սա նույնպես հաստատում է հոգեհանմարության մասին, որ այդ տոնը նաև պետք է տոնեն նաև մեր ննջեցյալները։ Մենք ասում ենք, չէ, թող պայծառ լինի հիշատակը, թող հոգին լուսավորվի, այսինքն այս ամբողջը այնպեսի խոսքեր չեն, Աստված ինքը պայծառակերպեց, ցույց տվեց իր փառքը, ինչու ցույց տվեց, հիշեցրեց նաև, տեսեք, հին Ադամը, որը դրախտում իր ամբողջ շորերը, պատմությանը եւ այն ամբողջ եղել է նման այն պայծառակերպությանը, որ Քրիստոս պայծառակերպեց, այսինքն նորից Քրիստոսի ամբողջ տնունականի մեջ ինչն էր, վերադարձնել մարդուն, ինչ որ կործրել է ինքը։ Կան, չէ՞, մարդիկ, որ դուք զրուցում եք հետևան, շատ պայծառ մարդ, ուզում եք իր հետ խոսել, որտեղ իրենց պայծառություն է գալի, այսինքն ինքը աշխատել է իր վրա, ինքը ներքին գործ է անում, եւ պայծառությունը անշփոթ բան է, քայլել դեպի Տիրոջ պայծառակերպության հետևից։ Եվ այս օրերին վարդավարի հնում բոլոր օրերում կատարվել է, այս բոլոր օրերում պատրագներ են կատարվել, այսօր հոգեհանգստյան պատրագ հնչի բոլոր եկեղեցներում, մարդիկ գան իրենց ննջեցելի անունները գրեն բացնա Սուրբ Սեղանի վրա, պատրագիչ կանա նրանց անունները կկարդա, եւ հետո կայցել են հանգստարաններ խնկարկելու, հիշելու եւ բարի գործեր կատարելու։ Այո, բարձր է։ Ես ուղղակի մի հարց շատ կարճ, քանի որ ժամանակը քիչ է, հասցնենք։ Տեր Բաբկեն, այ մենք ունենք 5 տաղավար տոներ, ինչով է տարբերվում տաղավար տոնը, ու ինչի է կոչվում այս տաղավար տոն մյուս տոներից, հա, եթե կարելի է դրա մասին։ Այդ տոնի տաղավար լինելու ակունքը գալիս է, երբ որ Մովսեսի ժողովրդին հանեց Տրկությունից Եգիպտոսին, 40 տարիներ թափառեցին անապատում, ինչեւ ասան ավետեց երկիր։ Եվ ամեն տարի այդ օրը, որ ստերկությունից ազատվել էին, տաղավար էին խփում անապատի մեջ եւ նշում էին, այսինքն գլխավոր տոնն էր ազատվել ստերկությունից, գնալ դեպի ավետաց երկիր։ Եվ մեր 5 տոններն են տաղավար՝ Սուրբ Ծնունդ Քրիստոսի, Զատկի տոն, այսինքն հարություն Քրիստոսի, Վարդավար, այսինքն պայծառակերպություն Հիսուս Քրիստոսի,
խաղողնիկը կորնենք եւ աստվածածնին վերափոխումն է դեպի երկինք եւ վերջինս Սուրբ Խաչի վերածումն է, այսինքն վերջի հաղթական տոնը, որ մենք նշում ենք։ Խոսեցիք խաղողոր ներքի մասին, մինչ եթերը խոսում ենք, շատ հետաքրքիր պատմություն պատմեցիք երկու խոսքով, ինչ որ արտասովոր դեպքեր եք հանդիպել երեք հենց վարդավարի օրը։ Մեր Արաբկիր համայնքում մենք պարսկահայր ունենք, սպիրքահայր ունենք, որոնք հրավիրեցին երեպեն, որպեսզի իրենց սեղանը օրհնենք վարդավարին։ Ես որպես Արաբկիրի հոգևոր հովիվ այցելեցի մեր հավատացյալներին, դրսում սեղան են դրել, շատ անուշ բան էր, բակում ժողովուրդը հավաքվել էին, հին հայկական սենց ավանդույթը, եւ ինչ է դրված սեղանի վրա, խնձորներ դրված սեղանի վրա, քաղցեղեն եւ այլն, եւ ասենք տերայր, մենք սպյուրքայերով ինչ որ խաղուն է օրնվում աստվածածին տոնին, մենք վարդավարի տոնին խնձորն ենք օրնում, խնձորի օրնություն ենք անում, իմ համար շատ հետաքրքիր էր դա, եւ մեկնությունը ես գտնում եմ, որ խնձորով հիշեցնում է մեզ մեր ժողովուրդը, որ այդ մեղքը իհարկե խնձորը չէր, պարզապես նկարագրում է որպես խնձոր, այո, մի ապտուտ էր, հա, որ մենք հիշենք, որ դրախտին ունեցա եւ նորից վերադարձ պետք անենք դեպի դրախտ, շատ հետաքրքիր էր, մենք օրնեցինք, խուզելուցեցինք եւ դա մի տեսակ կենթանի քարոզ էր նաեւ մեր ամբողջ ժողովրդին, որ ոչ թե մենք ջերելու խնդիրն է, այլ հավաքվելու, ուխտագնացության, մատաղների, շատ բարեկամական, շատ պայծառանալու, շատ անուշ տոն է այս տոնը։ Այո, ես կարծում շատերը սա ոչ միայն իհարկե երիտասարդները, երեխաները, այլ նաև տարիքով ավելի մարդիկ, պետք է նշելով այդ տոները, հա, 5 տաղավար տոները մանավանդ։ Իմաստը, այո, պետք է հասկանան, ինչու է նշվում այս տոնը, ինչպես է նշվում ամենակարևորը։ Կարծում եմ պետք է սովորեցնել երեխաներին, ասենք այն տարիքից իհարկե, որ տարիքից, որ իրանք ունակ են այդ ընդունելու։ Դպրոցական տարիքը, այո, կարելի է պատմել հենց այս հրաշք պատմությունները։ Տեր Բաբկին, այ դպրոցական, քանի որ թեմայից խոսեցինք, դասընթացներ դպրոցում ավելի տենց, ու 5-6-րդ դասարանից սկսված երևի կան դասընթացներ հոգևոր տենց, ես մի պահ գիտեմ, որ որոշ դպրոցներում այդպիսի ուրեմն ժամեր կային, հայեկեցու պատմություն, այո, շարունակվում է հայեկեցու պատմություն, հայեկեցու շարունակվում է բանը, եւ շատ կարևոր է, ով որ դասավանդում է այդ պատմությունը, զուգահեռ նաեւ տա այն բացատրի իմաստավորի մեր երեխաներին, տա արժեքների համակարգի մեջ դնի։ Օրինակ ես դասավանդում եմ Եվրոպական ակադեմիայում, այնտեղ ቱրիզմի բաժին կա, եւ այդ մասնագետների համար պետք է որ իրենք իմանան, իրենք ով են, ինչ ունեն, որպեսզի ներկայացնեն ուրիշին, եւ պատկերացեք, այդ դասը շատ երեխաներ իրոք պայծառանում են, շատերը հրաժարվում են ինչ որ բաց ուղղություններից, իրենք գտնում են շատ արժեքներ, որոնց մասին իրենք չգիտեին, հասկանում եք, գիտեին որ դա շատ լավ է, բարձրացնում է վատ է, կամ վատ է, բարձրացնում է որ լավ է, այսինքն երբ որ ամեն ինչ դնում ես իրենց տեղը, մարդը երիտասարդը ճաճատ բաներ ինքը գտնում է, մի բան, որ ինքը իրեն ոչ մեկ չէր ասա դրա մասին, այսինքն իհարկե դասավանդում շատ կարևոր է։ Որպես հոգևոր աշխարհի մարդ, անհատ դուք ինչպես եք կարծում մեր ուրեմն գիտելիքները Հայաստանում, հա, կրոնի մասին, եկեղեցու, հայ եկեղեցու մասին, բավարարեն այսօր ինչ մակարդակի վրա են ընդհանուր առմամբ։ Շատ ճանապարհ կա գնալու, շատ ճանապարհ կա գնալու, բայց դրական եմ համարում ավագին ընթաց, որտեղ եկեցին երիտասարդացել են։ Մենք ինչ ենք, չես սովորում տատիկներ, մի քանի պապիկներ դարձել։ Հիմա երիտասարդական միություններ, ջահելներ գալիս են, իրենք իրենց հարցերից պարզվում է, որ իրենք արդեն ինչ մակարդակի վրա են, հասկանում եք։ Նոր ընդհանրապես իրենց ներկայությունը, իրենց պայծառությունը, իրենց ուրախությունը, իրենք այնպես չեն գալ, իրենք գալիս են այդ զորությունը տանելու, այն սուրբ զորությունը, որ իրենց ներսը դրա կարիքը ունի, կարոտ ունենք մենք։ Կրոնի իմաստը որն է, քրիստոնեության իմաստը որն է, որ մեր հոգին խնամվի, մարդը բաղկացած է մարմնից, բանականությունից, մտքից եւ հոգուց, եթե այս ստեղծագործության մեջ աստվածային հոգին դրվում է մի կողմի վրա, մարդը կատարել մարդ չի, դա ուրիշ ինչ որ մի բան է, դատակ մարմին է, ուրիշ բան է, դա ուրիշ արարած է արդեն, դա մարդ չի, դրա համար այդ հոգևոր խնամքը, այդ ներդաշնակությունը, երբ երեք բաղկացուցիչ մասերը ներդաշնակ դինեն, գալիս է երջանկությունը եւ երանությունը, ես կուզեմ որ այդ երանությունը վայելեն մեր ժողովուրդը, մաքրելով, հասնելով, կրթվելով, պահելով ապու պապրի դրած եկեղեցու սփյունը, չգայթակղվեն շատ-շատ բաներից, ուզում են շատ լավը տեսնել, թող իրականացնեն շատ լավը, ես կոչն եմ ասել։
Շնորհակալություն շատ, իսկապես բարի խոսքերի համար։ Ես կարծում շատ դրական եւ շատ ճիշտ, շատ լավ առավոտ սկսեցիք մենք։ Շատ լուսավոր, այո։ Դա շատ լուսավոր, որովհետեւ մասին նրանից, որ իհարկե տոնին հարադարձ կատարվեց եւ բնականաբար այդ տոնի վերաբերյալ մենք պետք է խոսայինք, հա, Ձեր այդ հետ։ Այնուամենայնիվ ես կցանկանայի, որպեսզի այ ավելի շատ մարդիկ ոչ միայն գան ուակի եկեղեցի, մոնվառեն կամ 5-10 րոպեն, հա, այնտեղ անցկացնեն եւ դուրս գան, այլ ինչու՞ չէ նաեւ շփվեն Տեր Արի հետ, հոգեվոր աշխարհի մարդկանց հետ։ Այո, եթե նույնիսկ նա խնդիրներ չունի կամ ինչ, չգիտեմ, միշտ գալիս են, երբ որ նեղված է, չէ՞, սիրտդ, ավելի շատ գալիս են, երբ որ նեղված է սիրտդ այդ ժամանակ։ Նեղված են կյանքից, ես շատ եմ տեսնում եկեղեցի։ Կամ չէ՞ բանը խնդրելու Աստծո, այդ ժամանակ են ավելի շատ գալի, բայց եկեք չմոռանանք, որ եթե ձեզ մոտ ամեն ինչ լավ է, ձեր ընտանիքում, երեխաների մոտ եւ այլ եւ այլ, այդ ժամանակ մենք մի փոքր ոնց որ մոռանում ենք, հա, ասենք։ Ինչ հիշենք, ասում, անգամ լավ հաջողությունների եւ լավ պահերին բարդանք, ասում, ասենք, այդ հաղորդակցությունը, այդ հարազատությունը, ասում, այդ միշտ պահենք եւ չբողոքենք, համամիտ չեք ինձ։ Դա ուժը մարդու բանն է։ Մարդի կան շատ շատ են բողոքում, ինքը ուժը, եթե շատ է բողոքում, թուլության նշան է։ Թուլության նշան։ Այո։ Մենք ճիշտ ասած եւս մի տեսանյութ ունենք հենց Վարդավարի հետ կապված, եթե հասցնենք դիտենք, բայց մինչ այդ հրաժեշտակ մերին, այո, Տեր Բաբկեն, օրնեցեք, օրնեցեք Տեր Բաբկեն, այդտեղ մենք շնորհակալություն ձեզ, բարի այս տրամադրությունը, այս պայծառ առավոտյան տրամադրությունը, ես կարծում եմ կշարունակվի մինչ ժամը 12-ը եւ դրանից հետո, այո, տեսանյութ եւ ժամը լրատվականը մեր եթերում։ Կամարային արև, շոգ բակեր ու շատ թաց ջրված ու ջրով մարդիկ։ Տարվա մեջ կա մի օր, երբ մեծերը չեն բարկանում, չեն նեղանում ու չեն դժգոհում մանկական չարաճճիությունից։ Վարդավառն է։ Եթե փոքրերի համար այս տոնը ուրախություն է, ապա մեծերին այն ևս մեկ հարմար առիթ է տալիս հովանալու ու զովանալու։ Ի սկզբանե հեթանոսական Վարդավառը այսօր եկեղեցական 5 տաղավար տոներից մեկն է։ Ջուրը փոքրինն է, խոսքը մեծինը, բայց այսօր ջուրը բոլորինն է, բոլորը ջրում են, բոլորը ջրվում։ Երեկեք, բայց խնդրեցի, չէ, չենք ջրում։ Վարդավառն այն տոներից է, որը եկել է հեթանոսական ժամանակներից եւ իր մեջ ներառում է ժողովրդական սովորույթներն ու հավատալիքները։ Այն սիրում ու տոնում են բոլորը։ Գայան Գրիգորյան, Սերգեյ Ղազարյան, Բարի լույս հայեր։ Լավ հովացան մեր գործընկերները, Գայան են եւ Սերգեյ։ Մենք էլ մի տեսակ, գիտես, այստեղ նստած տաղավարում։ Բարի է, տենց ինչ որ հետաքրքիր է։ Այս տարի լավ է։ 27-ի է այսօր, ես ասեմ, շատ ուրախ եմ մեր առաջին հյուրից հետո։ Ես ուզում եմ ասել, որ այս տարվա տոնը Վարդավառը, հա, ավելի հանգիստ անցավ, ավելի ագրեսիա չկա։ Միջադեպեր չեն գրանցվել, նույնիսկ երեխաները, որ ըստ ցանկության են ջրել։ Բայց գիտես, ես դեռ չեմ ջրվել, մեքենաս ջրել են։ Նույնիսկ առաջարկում են, ասում են վճարեք 5000 դրամ եւ դուք չեք ջրվի։ Եթե դուք վճարեք, ալուրջ, մարդիկ կան, որոնք իրոք, ու 5000 չէ, իհարկե վճարում են տենց, բայց բնականաբար 10-20 մետր անցնելուց հետո։ Իսկ ինձ հետ գիտես ինչ եղավ երեք, Սևանից արդեն գալիս է Երևան, եւ մի մեքենա եկավ կանգնեց հենց անմիջապես իմ կողքին, ես էլ վախեցած պատուհանները, չգիտես ինչի, բարձացրեցի, որտեվ այսինքն բարձրացած էր։ Եվ բավականին մեծ տարիքով մի անձնավորություն, տղամարդ մեքենայ եղեկին նստած, հանեց խաղալիկ են ատրճանակները, Վարդավառ խաղալու, այդ որ կան է փոքրներ, այո։ Էսպես նայեց, ուզում էր ջրեր իհարկե, ասենք մեքենայից մեքենա, բայց լավ որ հասմիկներ չեմ ջրի։ Ժամը լրատվականն է մեր եթերում։ Ես ինչ չեմ ասում։ Ինչ անաշխատ։
Բարի լույս ենք ասում բոլոր այն հեռուստատեսի դիտողներին, ովքեր այս պահին մեզ միացան, հիշեցնենք, որ օրը 2 շաբթի է, շաբաթվա նոր սկիզբ եւ ամսվա նոր սկիզբ, այսօր օգոստոսի 1-ը։ Այո, վերջին ամիսն է, ամառվա վերջին ամիսը, ոնց որ ասած, մնաց մի ամիս զգենք, Ժորժ ջան, մի ամիս զգենք, ինչ առումով է շոքերի։ Բայց լավ, ավելի լավ է շոք, քան ցուրտ ձմեր։ Գիտես ոնց, նայած տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ ունեն։ Հասկանում եմ, ամեն դեպքում ամրանը ցրտից կարող ես պաշտպանվել եւ պահպանվել, հա, որովհետեւ կարող ես տակ ինչ-որ հակուսներ ճակնել եւ այլն։ Իսկ շոքից դուս ես գալի ու շոք։ Բայց շոքին կարելի ըմբել սառը հյութ, կարելի սառը ցնցուղ ընդունել։ Չէ, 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 դա շատ սխալ։ Ցողալ միմյանց վարդավարին։ Իհարկե ցողալ կարելի է, բայց ամենօր ցողալն է մի բան չէ։ Ես քեզ մի բան ասեմ, ինչքան դու սառը հյութեր ես ըմբում օրվա ընթացքում շոքից պաշտպանվելու։ Ես դա գիտեմ, դու ճիշտ ես։ Դա ավելի է վնասում։ Ոչ թե վնասում է, այլ չի փրկում ուղղակի։ Պարսկաստանում մարդիկ շոքին թե են խմում։ Ոչ միայն Պարսկաստանում, այլ ընդհանրապես Հնդկաստանում էլ երկրներ կան, Չինաստան էլ, մի խոսքով տարբեր տեղեր, Ճապոնիա, տեղեր կան, որտեղ տաք թե են խմում, այո, եւ այդ թե եւ քաղցր ամենակարևորը, շատ քաղցր եւ տաք թե։ Եվ դա պահպանում է, պաշտպանում է ձեր օրգանիզմի բալանսը, հա։ Գիտես ինչ է կատարվում։ Ինչ է կատարվում։ Հա, դու ճիշտ ասացիք, բալանս, այսինքն ներքին ջերմաստիճանը բարձրանում է։ Այո, այո։ Այսինքն տաք է պայքարել արտաքին ջերմաստիճանի հետ։ Այո։ Հասկացա՞ր, իսկ երբ որ դու ներսս առասնում ես ու հետո ինքը միակամից ստականում, անիմաստ է դառնում, հասկանում ես։ Ավելի շոկում ես։ Հասկանում ես։ Դրամաբանական է։ Քանի որ Կիրակի օրը եւ ընդհանրապես անցած շաբաթը ոչ միայն վարդավարով է այդպես առանձնացած, առանձնացած եղել, այո, այն նաեւ նոր ալիք, նովա վալնա մրցույթով, որովհետեւ 3 ավարտվեց վերջին համերգներ նոր ալիքի, մենք մեկ շաբաթվա ընթացքում վայելում ենք, դիտում ենք Armenia TV-ով յուրաքանչյուր օր ուղիղ եթերում այդ մրցույթը, որտեղ իհարկե մեր երկիչը Էրիկ Կարապետյանը, այո, ինձ սենց ասեմ, եթե գնահատենք Էրիկին, տենց ոնց որ իրանք են գնահատում ժյուրիի անդամները, մինչև 11 միավոր, ես կգնահատեմ 10 միավորով, այսինքն 11-ը դա առաջին կամ երկրորդ տեղն է, 10 միավորով կգնահատեմ, որովհետև առաջին անգամ, երբ որ դու հայտնվում ես այդ մրցույթում, մանավանդ ուզում եմ նշել վերջին կատարումը Էրիկի։ Ցավոք սրտի ես չեմ կարողացել դիտել շրջագայությունների։ Ասմի ջան, ես քեզ երկու խոսքով ասեմ, ովքեր որ չեն դիտել, երրորդ կատարումը իր ստեղծագործությունն է կատարում Ամերիկա։ Սենց ասեմ, դահլիճը ցնցության մեջ էր եւ հերոստատողները, ովքեր որ նայում են, ես օրինակ այդ կատարումից հետո մոտ 1 րոպե չեմ խոսացել ոչ մեկի հետ։ Այդքան ազդեցիկ է։ Ահա որ ազդեցիկ է։ Բնականաբար էլի առիթներ կլինեն դիտելու, ես անպայման պետք է դիտեմ եւ այո, բնականաբար մենք առիթ կունենանք նաեւ հանդիպելու եւ այս շաբաթվա ընթացքում մենք կսպասենք նրա վերադարձին եւ պատվիրակության հետ կարելի ասել կհանդիպենք եւ կշփվենք։ Այնուամենայնիվ Վերիկը առաջին, երկրորդ տեղերը կամ երրորդ տեղերը չգրավեց, բայց ուրեմն համակրանքը հերոստատիտողի հանդիսատեսի համակրանքին արժանացավ, այնպես որ նա այդ ոնց որ ասած այդ նոմինացիայով հիշվեց այնտեղ։ Բայց դա էլ մի նոմինացիա է, որը որ առանձնացնում է ամեն դեպքում երկչին կամ երկչուհուն։ Բայց Ալայի աստղի հետ 50,000 եվրո էլ էր գալի ախր։ Դե այո, լավ կլիներ իհարկե Էրիկի համար առաջնահերթ։ 50,000 սենց ոնց որ։ Լավ, Ռավ ջան, ոչինչ։ Պետք չի դժդ գոհել։ Ես ուղղակի ներվայնանում եմ, գիտես ինչ ասեց։ Իհարկե, հիշում եմ ինչ ասեց, բայց ես ուղղակի ներթայնանում եմ, գիտես ինչից, որ կային երկիչներ ու խմբեր, որոնք հաստատ թույլ էին Իրանից։ Այո։ Եվ նրանք երրորդ, չորրորդ, առաջին, երկրորդ տեղերը, երբ որ զբաղացեցին, հա, բան չեմ ասելու, ամերիկացին լավն էր, առաջին տեղ զբաղացողը, բայց այդ աղջիկը ախր այդ Ուկրաինայից ոնց էր անունը, ի՞նչ եմ հիշում անունը, մի խոսքով ներվայնացա, որ այդ աղջիկը ամեն ինչ դեռ արջևում է։ Ես հասկանում եմ, որ դու հայրենասեր ես, որ դու մտածում ես, որ մեր Էրիկը գոնե ինչ որ Բացի դրանից, չէ, եթե լավ կատարում է ամերիկացուն, եթե ես ասում որ լավն է, ինքը այդ հայրենասեր չեմ։ Օբյեկտիվ ես։ Այո, ես օբյեկտիվ եմ մտնում, բայց այդ աղջիկը հաստատ չէ էլի։ Ոնց կարա, ինչ որ մի բան կա ստեղ, ասում։ Դե հիմա քո կարծիքով չէ։ Ինչ թվումա կրուտոին ու լավ չխորանալով։ Նորից սկսվեց։ Այ մի բան կա, ավարտենք այս թեման, մենք շատ ուրախ ենք Էրիկի համար, շատ հպարտ ենք նրանով եւ անհամբեր սպասում ենք նրա վերադարձին Հայաստան։ Եվ իհարկե մեր տաղավարում կզրուցենք այդ ամենի մասին։ Իհարկե։ Այս պահին եկել է իմ ամենասիրված պահը։
Պարահանդեսը։ Ոչ, ոչ, մենք ներկայացնում ենք Հայաստանի տարբեր մարզերի բարբառները։ Այ ինձ հետաքրքիր է, Հասմիկ ջան, դու եղել ես ճավախքում։ Ոչ։ Շրջագայության։ Բայց ինձ շատ սպասում են այնտեղ, բայց դեռ չեմ եղել, այո։ Բայց դեռ չես եղել։ Մի խոսքով, լավ, արի անցնենք բարբառների, այսօր ես քեզ կծանոթացնեմ եւ վերսատոներին կծանոթացնեմ ճավախքի բարբառին։ Արդեն հետաքրքիր։ Այո, որից հետո մենք իհարկե դեռ այսօր կշփվենք քո շրջագայությունից եւ կհասկանանք, թե որ մարզերում ես եղել դու։ Այո։ Որտեղ ես Ինչեր եմ սովորել զինվորներից։ Ինչեր են նվիրել քեզ զինվորները, որտեղ ես գիտեմ քեզ նվերներ են պատրաստել իրենց ձեռքերով զինվորները եւ դու ինչ պատասխան նվեր ես արել զինվորների համար։ Ես դա էլ գիտեմ, Հասմիկ ջան։ Իհարկե։ Ես ուղղակի ասեմ, չգիտեմ ինչի է այդտեղ ստացվել, բայց Հասմիկի հայտնվելով տաղավարում իմ խոսափողը մեծացել է ավելի։ Մեծացել է։ Ես էլ եմ գիտես նկատում, բավ գիտես։ Գայշի հետ հետաքրքիր է, ինչի է մեծացել։ Մեր այսօր ասում է 3 ծնունդներ խոսափողը, տենց հումոր արեց։ Չգիտեմ ինչքանով լավ հումոր էր թե ոչ, բայց մի խոսքով ասեցի, ցածով գնաց։ Ջավախքի բարբարին ենք առադառնում այս պահին։ Ինչ է նշանակում ջավախքի բարբարով ծնունդներ։ Ոնց էր առանձնանալ։ Խոսափողի ծնունդներ։ Մեր այսօր հետ իրարից։ Լավ, լավ։ Անցան գնաց, լավ, լավ հումոր։ Ջավախքի բարբարին ենք առադառնում այս պահին, խնդրեմ։ Ինչ է նշանակում ջավախքի բարբարով չիրքին։ Սիա, ծիծաղալու բառ չի։ Չիրքին։ Այո, չիրքին, չիրքին։ Չիրքին։ Ինչ ու՞մ է վերաբերվում այդ բառը։ Ընդհանրապես չիրքին կարող է վերաբերվել, նու չգիտեմ, տղամարդիկ կարող են ասել կանանց մասին չիրքին։ Կանայք կարող են տղամարդկանց ասել չիրքին, տղամարդկանց մասին տենց կարծիք։ Մի հատ կասես ածական է։ Ձեզ ոնց նայած պահ, պահկա ածական է, պահկա գոյական է դառնում, նույնիսկ գոյական։ Այո, այդպիսի պահը լինում է։ Ոնց որ ասես, այ ինչ այդքան էլ ոնց որ բան չի, լավ, ասենք ասեմ, ասենք կինը, որ անցնում է, տղամարդը կարող նայի, ասի, նու ոնց որ չիրքին է, այդքան էլ գեղեցիկ չի։ Այսինքն վատիկը, չի՞։ Չէ, կամ ասում են օրինակի համար շփվում ես մարդու հետ, զգում ես, որ 2 րոպեից ավել չես կարող շփվել այդ մարդու հետ, որովհետև ինքը չիրքին է։ Տգետ։ Տ։ Տհաս։ Նոնո, Տ, Գ, Ղ։ Ղ։ Տգեղ, չիրքին աղջիկ։ Չիրքին աղջիկ։ Լսել ես դու այդ արտահայտությունը։ Չէ, ես նոր տենց։ Մի խոսքով, չիրքին դա ջավախքի բարբարով նշանակում է տգեղ։ Կարելի է այս բառը հիշել, որովհետև կյանքում տարբեր պահեր են լինում, որտեղ կարող ես օգտագործել այս բառը։ Բայց ես քեզ ասեմ մի բան, ուրեմն եթե նույնիսկ առաջին հայացքից աղջիկը կամ տղան չիրքին են, այո, եւ դու շփվում ես, տեսնում ես, որ իր ներաշխարը չիրքին չի, այլ շատ գեղեցիկ է, բնականաբար դու կունենաս հաստատ թեմա խոսելու այդ մարդու հետ։ Բնականաբար, այո։ Անցենք առաջ, հիմա ես եմ քեզ ներկայացնում մի բառ, կրկին ջավախքի, այո, բարբարից։ Խնդրեմ։ Արունդ։ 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 Օկներ ինձ, Հասմիկ, արունդ։ Օկներ ինձ։ Օկներ ինձ, օկներ ինձ, օկներ։ Օկներ ինձ, Մարիամ։ Արունդ, դա։ Արունդ։ Դե։ Ինչ արունդ ծաղիկներ են։ Վայ, գեղեցիկ։ Այո, հաստատ քեզ տգեղներից գեղեցիկ։ Չիրքիմը։ Չիրքիմը, դա, տգեղն է։ Արունդը գեղեցիկ։ Չիրքին եւ արունդ։ Ավելի ճիշտ է հիշել արունդ բառը, քան չիրքին բառը։ Այո, արունդը լավն է։ Գովազդը դիտելուց հետո իհարկե վերադարձենք, որպեսզի եւս մեկ անգամ ողջունենք ձեզ, ասենք բարելույս եւ ողջունենք նաեւ մեր մարզերում գտնվող հարինակիցներին։ Այս անգամ անցնենք մարզերին, այո, մենք ողջունում ենք Գորիզի, Գորիսի։ Գորիզ։ Վայ, Հասմիկ, ինչ չէ, տեղի ունեցա ճանապարհին, ես պատկերացա։ Վայքի, էլ որտեղի մեր հարինակիցների։ Հիշի, էլ որտեղ։ Իջևանի, Ստեփանավանի, Մեհրաբի։ Մեհրաբի։ Այո, Շամշադին, այսինքն կողբ բերդ։ Մեղրի եղել ես։ Ոչ, մեղրի չհասան։ Ամասիա։ Ամասիա քես հետ ենք եղել, հիշում ես։ Հա, բայց այդ տարիներ շարունակ։ Տարիներ առաջ։ Տարիներ առաջ։ Իսկ այս Չէ, այս շրջակայքների ժամանակ։ Լավ, Հասմիկ ջան, մի հատ ինձ, մինչև մենք անցնենք առաջ, ինձ ուղղակի հետաքրքիր է, այ երբ որ դուք գնացիք երկելու, դու եւ Շուշան Պետրոսյանը, տարբեր զորամասերով, բացի նրանից, որ երկեցիք, այ շփում տեղի ունեցավ զինվորների հետ, իրանք կիսվում էին իրանք, չգիտեմ, ոնց որ կարոտն էին առնում, էլի ձեզնից, թե՞ չէ։
Այո, շփումը այնքանով տեղի ունեցա, որ ասենք ոչ միայն երգում ենք, այլ ընթացքում համերգի նաև շփվում ենք զինվորների հետ։ Նախ ես իրենց շատ-շատ սիրում եմ եւ հպարտանում եմ, եւ ես ամեն անգամ շնորհակալություն եի հայտնում նրանց ծնողներին, որ նրանց չեն ազատել բանակից, վաճառելով իրանց տունը, մեքենան կամ ինչ որ նմանատիպ բաներ, այլ ուղարկել են ծառայության։ Հպարտանում եմ նրանցով, որովհետև այդքան էլ հեշտ չի այս շոքին ծառայել, բանակում անել այս շոքին։ Ես գիտեմ, որ քեզ զինվորներից մեկը այդ նվերի մասին ասում է։ Դա շատ հուզիչ պատմություն է։ Որտեղ էր, որ դա ուրեմն Մեհրաբի զորամասում է։ Այնտեղ մի տղա կար, անունը այս պահին չեմ հիշում, որովհետև չհասցրեցի ծանոթանալ։ Ընդունենք Պետրոս։ Ընդունենք Գրիգոր։ Գրիգոր, լավ։ Այո, նա հոսպիտալում էր։ Պետրոս Չալ Գրիգոր, լավ, ինչու՞ է։ Նա հոսպիտալում պարկած էր, ինչ որ առողջական խնդիրներ ուներ, բուժվում էր, եւ այդ ընթացքում, որ մենք երգում ենք, նա ինձ նկարել էր իր պատկերացմամբ, այսինքն նա նկարիչ չէր մասնագիտությամբ, բայց այսպես փորձել էր նկարել։ Ներկա չէր, բայց այսպես ինձ տեսնելով այնտեղ մտովի չէ, ինձ տեսել էր, որ եկել ենք, այո, եւ գիտեր ինձ։ Եվ ինչ էր նկարում նա։ Երբ որ նա թուղթ տվեց վերջում, ասաց հասմին ջան, սա քեզ ինձանից հիշատակ։ Ես շատ հուզվել եմ, որովհետեւ այնտեղ պատկերված էր մեծ աչքերով մի աղջիկ, այսինքն աչքերը շատ ճիշտ ինքը նմանացրել էր, օրինակ նույնիսկ նկարիչները, չէ՞, երբ նկարում, բայց հայացքը, հայացքը ուրիշ է ստացվում։ Բայց իր մոտ հետաքրքիրն էր, որ հենց հայացքն էր ճիշտ ստացվել, այսինքն այսպես նայում է, ես ինչ ճանաչում էի, այսքան մասով ես էի։ Եվ սենց երկար սպիտակ շորով եւ հրեշտակի թևերով մի աղջիկ էր, որ այսպես վերևեր նայում եւ այսպես աղոթում էր։ Քեզ որպես հրեշտակ էր նա պատկերել։ Ինչ էդ կերպարով էր պատկերել, եւ ասեմ շատ հաճելի էր, որ անծանոթ մի տղայի ենթագիտակցության մեջ, Գևորգ չէ, Գրիգոր, ուստի Գրիգոր էր իրանը, դու այդպես ես ասենք մի խոսքով։ Շատ հետաքրքիր է։ Իսկ ի պատասխան այդ նկարի հաստիքի ինչ նվեր տվեց։ Ես ինձ հետ տարել էի ու միշտ եմ տանում, ուրեմն ֆոտոներ եմ տանում, նկարներ, իմ նկարները գեղեցիկ արդեն ֆոտոնկարներ, ֆոտոնկարներ, վրան բնականաբար ստորագրություն եմ թողնում իմ ջեր մաղթանքներով եւ նվիրում եմ ես զինվորներին ի հիշատակ։ Ես ուղղակի հիշեցնեմ, որ այդ նկարները ֆոտոսեսիայի նկարներ էին, այսինքն ոչ թե ուղղակի սենս նկարներ էին։ Չէ, իհարկե, չէ, նորմալ արեստաբար ֆոտոսեսիա, այո։ Այո, նոր բարօրինեցի ես։ Մի խոսքով, ոնց որ լավ հիշողություններ ամենակարևորը շատ դրական, խոսում եմ նրանց հետ, ասենք ընթացքում ինչ որ հարցեր եմ տալիս, շփվում եմ, օրինակ ես եւ Շուշանը հարցնում ենք, դուք սիրած աղջիկներ ունեք, միշտ այդ հարցը տալիս եք։ Մենք մի զուգերք ունենք, Սիրո աշխարհը կոչվում, այդ երգը երգելուց առաջ միշտ հարցնում ենք, տղաներ, դուք սիրած աղջիկներ ունեք, այո, չէ, այո, չէ, ճիշտ այդպես, եւ այդպես պիտի պատասխանեք, ճիշտ այդպես, քանի հատ հասմիկ կա, ովքեր որ ունեն հասմիկ անունով ընկերուհիներ, եւ հետո հարցնում ենք Շուշան, դե ծաղիկի անուն են, եւ ինչ որ մի զորամասում հասմիկներն են շատ, ինչ որ մի զորամասում շուշանները, մի խոսքով այդպես շփվում ենք, հետաքրքիր պատմություններ նրանք էի պատմում, տաղանդավոր շատ զինվորներ կային տարբեր զորամասերում, որոնք որ լավ երգում էին, լավ պարում էին, իմիջալից ասեմ, մեր զինվորների մեջ շատ ակտուալ է բրեյքդանսը։ Ես եմ նկատել, որ բրեյքդանսը շատ է, բայց գիտես ինչի, ինձ թվում է ուղղակի որ տենց դու օրինակ մանուկ ժամանակ բրեյքդանս չես սպառել։ Մանուկ ժամանակ։ Մանուկ ժամանակ, այո, երբ որ մանուկ ես դու։ Ոչ, ես չեմ կարող։ Ես ասեմ, գուցե, երբ որ շատ նորաձև էին այդ նոր այդ պարերը, այն որ ասենց ալիք են անում։ Գուցե ինչ որ այդ եղել է։ Արի, դիտենք տեսանյութը, տեսանյութի ընթացքում ես մի քանի հնար կցույց տամ բրեյքդանսի։ Գետնին կարող ես բրեյքդանս։ Իհարկե, այն որ ասենց պատտվում են հետո վերջում։ Այս զինվորներն են։ Զորամաս գնալուց մյուս դժվարացած ժամանակ դու ասենց կդու զգաս զինվորները քո շուրջը ասենց կշարվեն եւ դու այդ հնարքը կցույց տաս ասենց գետնի վրա ասենց վալչոկա կոչվում գովաստ գովաստ չէ ինչ գովաստ գովաստը նոր դիտեցինք մի հատ հետարի մի հատ մատ մարզերից ու զինվորներից հետարի մի հատ աղավար եկել ես Երևանում ես դես հետ եմ իա այժմ մենք կդիտենք 10-ից 1-ը edge-ը որը կպատմի թանգարանների մասին բայց ի՞նչ թանգարանների աշխարհի թանգարանների անսովոր հետաքրքիր ոչ ստանդարտ թանգարանների մասին իմիջալից ասեմ որ մենք առավոտվա ընթացքում դեռ ունենալու ենք հյուր որի հետ կխոսենք հենց այդպիսի մի թանգարանի մասին եւ կխոսենք նաեւ իր գործնեության մասին իմիջալից ասեմ շատ հետաքրքիր հյուր ունենալու թանգարանը գտնվում է Գերմանիայում
հյուրի հետ կապված հա, բայց այս թանգարանները ամբողջ աշխարհի մասին են խոսքը գնում։ Ես ուղղակի մի բան եմ ասում, այսօրվա մեր հյուրը Lady Gaga-ի պորտը տեղնադր է։ Այսքանը կարող եմ ասել։ Լուրջ եմ ասում, չեք հավատա, բայց այդ տենց է։ Lady Gaga-ին չեն թողել, իսկ իրան թողել են։ Ինչը կիմանանք ավելի ուշ։ Ասա հետաքրքրեց։ Շատ։ Չէ՞։ Wow. Lady Gaga-ն չեն թողել, իրան թողել են։ Մի խոսքով 10-ից 1-ը Edge-ը Նվեր Ղազարյանի հետ, խնդրեմ։ Եվ այսպես ամենազարմանալի եւ տարօրինակ թանգարանների տասնյակը բացում է կասկածելի բժշկական սարքերի թանգարանը։ Այն գտնվում է Մինեսոտա նահանգում։ Թանգարանի նմուշներից առաջինը սարք է, որը ոչ թե մարդու ֆիզիկական, այլ հոգեբանական վիճակն է ստուգում։ Հաջորդը մեր տասնյակում զուգարանների թանգարանն է։ Բժիշկ Պատակն իր ողջ կյանքը նվիրել է այս գործի ուսումնասիրմանը։ Թանգարանը գտնվում է Հնդկաստանում։ Հարավային Կորեա փափուկ արջուկների թանգարան։ Այստեղ մոդել արջուկները քայլում են հարթակով, 2 մետրանոց արջուկները մրցում են ամենափոքրերի հետ, որոնց կարելի է տեսնել միայն խոշորացույցի օգնությամբ։ Հոգեբուժական թանգարան Գլորա 7-րդ հորիզոնականում գտնվող թանգարանի ամենահին նմուշը մեր թվարկությունից առաջ 16-րդ դարի է։ Այն գտնվում է Սենտ Ջոզեֆ քաղաքում։ Այստեղ են ցուցադրվում ամենատարբեր եւ հին բժշկական գործիքները, որոնց հավաքել է Ջորջ Գլորը։ Դետխեմում կա հիմար ստեղծագործությունների թանգարան։ Այստեղ ներկայացված են բոլոր այն իրերն ու սարքերը, որոնց ստեղծողները դրանք անիմաստ են համարել։ Աբսուրդ տեխնոլոգիաների թանգարանը եւս մեր տասնյակում է։ Այստեղ ներկայացված նմուշների մեծ մասը կարելի է տեսնել միայն խոշորացույցով։ Մարմին թանգարան Սայրենից ներկայացնում է արտաքինից մարդու մարմին, իսկ ներսում մարդու օրգանիզմն է իր բոլոր մանրամասնություններով։ Թանգարանի երկարությունը հասնում է 35 մետրի։ Լավագույն երյակ սպամ թանգարան, այստեղ ներկայացված են պահածոյացված մսի ավելի քան 3400 տեսակ, որոնցից յուրաքանչյուր այցելու կարող է օգտվել եւ ասել իր կարծիքը։ Անհաջող արվեստի թանգարան, երկրորդ հորիզոնական, այստեղ ներկայացված են արվեստի ամենաչստացված նմուշները, թանգարանի մուտքն ազատ է։ Դասից մեկում առաջինը այլ մոլորակայինների հետազոտական կենտրոն թանգարանն է։ Այստեղ կարելի է բոլոր մանրամասնություններով ծանոթանալ 1947 թվականի դեպքերին, երբ ամերիկացի զինվորները հայտնաբերել էին այլ մոլորակայիններին եւ թռչող ափսեի մնացորդներ։ Թանգարանը գտնվում է Նոր Մեքսիկայում։ Նվեր Ղազարյան, Բարի Լույս Հայեր։ Դիտեցինք թանգարանների մասին տեսանյութը, արտասովոր հետաքրքիր տարօրինակ նույնիսկ թանգարաններ կան ամբողջ աշխարհում, եւ այսօր մենք ունենանք այդպիսի մի հյուր, որը եղել է այդպիսի թանգարանում եւ ավելին ասեմ, այնտեղ հնարավորություն է ունեցել ցուցահանդես բացել, կազմակերպելու, այո, մեր հայրենակիցն է լինելու, բայց որը չի բնակվում Հայաստանում, որը բնակվում է Գերմանիայում, եւ նրան ճանաչում են, որ ոչ միայն հայերը, այլ նաեւ մի շարք ուրիշ ազնվորություններ տարբեր երկրներում, ազգեր, եւ շատ հայտնի մարդիկ նույնպես նրան ճանաչում են։ Թե ով է լինելու, դուք կիմանաք։ Քիչուշ իհարկե։ Քիչուշ, այո։ Իսկ այս ամառվա շոկին ակտուալ թեմաներից մեկը արևայրուգն է, որը որ շատ սիրելի է, այո, աղջիկների եւ կանանց կողմից, նրանք իրենց չեն խնայում, արևիտակ ժամեր են անցկացնում, միայն թե մաշկի գույնը փոխեն եւ արևայրուգով լինեն, բայց շատ դեպքերում նրանք ուղակի վառվում են արևիտակ բարիսբոնի մաստով, կարմրում են, նույնիսկ այդ կարմրությունը հասնում է ահավոր վատ աստիճանի, այսինքն առաջին, երկրորդ կամ երրորդ աստիճանի արևածքներ են ստանում, փուչիկներ են լինում, մի խոսքով, եւ հարամ է լինում այդ ամենը։ Շատերը վառված տեղերի վրա ումեն մածուն։ Այո։ Ինչքանով է ակտուալ դա, ինչքանով է ճիշտ դա, եւ ընդհանրապես ինչ է պետք անել, եթե դու վարվել ես, ու ինչ պետք չի անել, որպեսզի դու վարվես, այդ ամենի պատասխանը դու կստանաք Նելի Չերչինյանի հյուրից։ Սիրով դրամատրում ենք խոսքը մեր գործընկերուհուն, Բարի Լույս Նելի։
Բալույս իմ շատ սիրելի գործընկերներ, այո, մենք այսօր խոսելու ենք արևայրուքի մասին, նշեմ, որ իսկապես Ռաֆոն ճիշտ նշեց, դրա դեմ շատ հին, շատ արդեն սխալ կարելի ասել մեթոդներով են մեր բնակչությունը պայքարում, ստայդեմ պետք է լսել մասնագետի, որպեսզի գրագետ մոտեցում ցուցաբերել արևայրուքից առաջացած հետևանքները վերացնելու համար, ինչպես նաև պետք է լսել մասնագետին գրագետ արևայրուք ստանալու համար։ Մինչ մեր հյուրի ներկայացնել, ես ուզում եմ ներկայացնել մեր հաղորդման հովանավորներին, շնորհակալություն ենք Նատալի Ֆարմ դեղագործական ընկերությանը, Ջերմուկ գրուպ ընկերությանը, որը ներկայացնում է Ջերմուկ Միլենիում ապրանքատեսակը, ինչպես նաև Բորմենտալ Քաշի նվազեցման միջազգային կենտրոնի, ուր կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության, առանց դիետաների և դեղահաբերի։ Եվ այսպես գրանցվեք զանգահարելով 54-54-88 և 54-51-77 հեռախոսահամարներով։ Ես մեկ անգամ բարելույս բոլոր մեր հեռուստադիտողներին, ովքեր նոր միացել են մեզ, նշեմ, որ մենք այսօր զրուցելու ենք արևայրուքի մասին։ Ճիշտ ժամանակն է ամռան այս թեժորերին գնալ ծովափ, ստանալ արևայրուք, ինչը և կնպաստի մեր առողջության ամրապնդմանը, սակայն պետք է ամեն ինչ անել գրագետ։ Այս առնչությամբ մենք տաղավար ենք հրավիրել մասնագետի, որը մեզ կօգնի այդ հարցում, ներկայացնեմ նրան այրվածքաբանական կենտրոնի բժիշկ այրվածքաբան Կարինե Բաբայանն է տաղավարում մեր հյուրը, բարի լույս Կարինե։ Եվ հենց սկզբից խոսենք արևայրուքի դրական ու բացասական կողմերի մասին։ Ամռան այս օրերին, երբ շատ է ցանկությունը, շատ մեծ է ծովաբ գնալ, մարդիկ պարզապես մոլորվում են արևայրուքի այդ քաղցը, մարմաջը, նրանց ստիպում է երկար ժամեր գտնվել արևիտակ, ինչն էլ բերում է արևածքների։ Եվ այսպես ինչ բացասական և դրական կողմեր ունի արևայրուքը ինքնին։ Արդեն ինչպես ասեցիք, արևայրուքը բավականին գեղեցիկ տեսք է տալիս մաշկին, հաճելի է նայել, բնականաբար բոլորը ձգտում են, եթե տով են գնում կամ թեկուզ մեզ մոտ սևան, ստանալ արևարյուկ։ Հաճախ չարաշահելով արևի ճառագայթները, մարդիկ արևածքներ են ստանում, արևային հարված են ստանում, և այդ արևարյուկ ստանալու միտումը վերացում է ավելի վատ բաների, կարող են ընկնել կլինիկ այդ դեպքում։ Նրա համար ճիշտ խորհուրդները կլինի այն, որպեսզի մարդիկ նախ և առաջ զինվեն որոշակի քսուկներով, մինչև գնալը, և զինվեն իմացությունով, ինչպես կարելի է ընդունել արևային ճառագայթները, այսպես ասած վաննաները։ Ուրեմն նախ և առաջ պետք է վերցնել քսուկներ, այսպես ասած արևի ճառագայթներից պաշտպանվելու քսուկներ, SPF քսուկներ, բոլոր տեսակի ֆիրմաներում։ Այսինքն քսուկների վրա պետք է ուշադիր կարդալ, որտեղ նշված է SPF և UF, UF-ն է արդեն դա մանուշակագույն ճառագայթները։ Այսինքն դրանք երկու տեսակ են, պետք է սկզբից ընտրել SPF-ը։ Երկու տեսակի քսուկներ գոյություն են, առաջինը պաշտպանության համար, արևային ճառագայթների պաշտպանության SPF, հետո արդեն ուլտրամանուշակագույն ճառագայթները մաշկի կլանելու, մեծացնելու նպատակով։ Այսինքն արևայրուքի առաջին օրերին, ծովափում գտնվելու առաջին օրերին տեղեկացնենք մեր հանրությանը, որ պետք է օգտագործել SPF մատնեշումով այո քսուկները, որից հետո նոր մյուսը։ Ընտրելու ժամանակ պետք է կատարել որոշակի գրադացիոն համարներ կան, SPF 15-ից սկսում է մինչև 60-70, վերջերս նույնիսկ 70 համարի է դուրս եկել, դա նրա համար է, որ մարդն ախի առաջ պետք է գնահատի իր մաշկի գույնը, այսինքն թուխ մաշկի համար ավելի քիչ քանակի SPF է պետք, այսինքն 20-30, ավելի սպիտակ մաշկը մարդը պետք է ընտրի SPF 60-50, դա ինկատ պարունակությամբ, դա մաշկի մելանին պիգմենտի պարունակության պատճառով է, այսինքն ինչքան մելանին պիգմենտը շատ է լինում, այսինքն մաշկը թուխ է լինում, այնքան պետք է ընտրել բնականաբար թույլ SPF պարունակող, իսկ ինչքան մաշկը սպիտակ է լինում, այսինքն մելանինը քիչ է քանակությամբ, SPF պաշտպանության ավելի բարձր պետք է լինի։ Այս առումով փաստորեն թուխ մաշկ ունեցողները ունեն ավելի շահարության իրենց մոտ, երեխաներին պետք է ուշադիր լինեն, նրանց մոտ էլ պարտադիր պետք է ընդունկա baby SPF տիպի կրեմներ օգտագործել, և արդեն պետք է մշակեք։ Այդ ասեք ինչու է տարբեր երեխաները և մեծահասակները։ Բնականաբար երեխաները ավելի ընկալունակ են, և արևի ճառագայթն և որոշակի տեսակի արվածների նկատմամբ, ճիշտ է, նրանց մաշկը ավելի երիտասարդ է, թուր գր, այսպես ասած մաշկի ճարպաշերտը շատ է, պաշտպանիչ թվում է թաղանթը ավելի մեծ է, բայց ոչ, երեխաներին ավելի պետք է ուշադիր լինի, և դրա համար էլ մշակում են, երբ որ գնում եք ծովափ կամ ինչպես ասում են սևան, պետք է մշակել այսպես ասած ժամանակացույց։ Նախ և առաջ սկզբնական շրջաններում պետք է լողանալ առավոտյան 9-ից մինչև ժամը 11-12-ը, 12-ից մինչև ժամը 5-ը և 6-ը, դա արևի ճառագայթների ամենաբարձր ինտենսիվության, այո, սնվել, զբաղվել խաղերով, ամենաբարձր ինտենսիվության ժամանակներ լինում, խորը չի տրվում այդ դեպքում արևային վաննաներ ընդունել, այսպես ասած, և 6-ից հետո։
Դա առաջին օրերին, առաջին օրերին, երբ օրգանիզմը ադապտացվում է, երբ օգտագործում ենք սուկները, երբ որ օգտագործում են այսպես ասած ժամանակահատվածը, երբ որ օրգանիզմը արդեն սովորում է արևին, այսպես ասած, այդ վանաներին, արդեն ադապտացիոն մեխանիզմը սկսում է աշխատել, բնականաբար այն ժամանակ կարող է բոլոր ժամերին գնալ։ Խորուրդ չի տրվում, երբ որ արևից ցանկանում են պաշտպանվել, երկարատև ջրի մեջ գտնվել։ Այդ դեպքում, այսպես ասած, ջուրը երկարատև ջրի մեջ գտնվելու դեպքում ոսմիակի դեր է կատարում, այսինքն արևի ճառագայթները ավելի շատ է կլանում եւ ջրի մեջ գտնվելու դեպքում դու կարող ես արևահարվել այդ դեպքում։ Այսինքն նույն այդվածքը հարվածը կարող է ստանալ, այդ արևարյուքը կարող է վայ դառնալ ձեզ համար։ Երբ թվում է, թե ջուրը այդ դեպքում փրկություն է։ Փրկություն չի բոլորովին։ Գանը վերջերս նորաձև են դարձել արհեստական արևայրուք ստանալը, ինչպես նաև կրեմների միջոցով, քսուկների միջոցով արևայրուք ստանալը, դրա այսպես ասած տեսքը ստանալը ապահովել, իհարկե դա շատերին հաջողվում է, կան կարծիքներ, որ արհեստական արևայրուքը ավելի անվտանգ է, քան ուղիղ արևի ճառագայթների տակ գտնվելը, եւ կան հակառակը պնդողները, դուք ինչ կարծիք եք եւ բժշկական տեսանկյունից բացատրեք, խնդրեմ։ Գիտեք ինչ, կա թյուր կարծիքներ, որ շատ վատ է, կա թյուր կարծիք, որ լավ է, բնականաբար եթե քսուկ օգտագործում եք մաշկի վրա, այսինքն մաշկի ծակոտկենությունը փակում եք, մաշկի շնչելը, այսպես կոչված հատկությունը դանդաղում է կամ որոշակի ժամանակ դադարում է, դա վնաս է։ Խոսքը գեղեցիկ արևայրուք տվող կրեմի մասին է, արհեստական արևային քսուկներ օգտագործելու, բայց գեղեցիկ երևալու համար գուցե կյանքում 1-2 անգամ կարելի է, նմանավանդ կանեք, որ ձգտում են ինչ-որ մի բանի հասնել կամ ինչ-որ մի բան անել, դեպքում գուցե, բայց ավելին ես խորհուրդ չէի տա, որովհետև բոլոր դեպքերում վնասակար է։ Վնասակար այն իմաստով, որ ասում եմ, գեղձեր գոյություն են, որոնք արտազատող ֆունկցիաներ ունեն մաշկի մեջ։ Մաշկը կատարում է մոտ 10-12 ֆունկցիաներ։ Պատկերացեք այդ ֆունկցիաները որոշակի ժամանակ կամ դանդաղում է, կամ որոշակի քանակով պարալիզվում է։ Ինչ կլինի այդ դեպքում։ Փաստորեն օրգանիզմի որոշակի Իսկ եթե դրան գործածվեն գիշերային ժամերին վաղ առավոտյան կրկին լոգան։ Գիտե գիշերային ժամերին մարդը չի քրտարդադրություն չի լինում, ճարպա գեղձերը չեն աշխատում։ Օրգանիզմը աշխատում է 24 ժամ անդադար, նշանակում է մաշկը։ Այսինքն ամեն դեպքում դրանք ցուցված չեն։ Խորուրդ չի տրվում, բայց 1-2 անգամ էլ եմ ասում, ավտոզագար կոչեցյալը, ես խորուրդ չեմ տալիս։ Ինքն արևայրուք այսպիսի երանգ տվող քսուկները։ Իսկ ինչ կասեք առհասարակ արհեստական արևայրուքի մասին, որ տարբեր սարքավորումները ես չեմ ուզում հակագովալ, բայց դա ցանկալի չէ։ Մանավանդ, երբ որ 40 անց են լինում, դա ցանկալի, դա նշում է նրա համար, որ նույնիսկ արևային վանաները ստանալու բնության գրկում ծովափում եւ ինչոր ջրերի ափին նույնպես խորհուրդ չի տրում երկարատև մնալ, որովհետեւ այդ դեպքում արդեն մարդու օրգանիզմը բնականաբար փոխվում է, այնտեղ նույնիսկ փոքրիկ պիգմենտները կարող են չարորակացման հատկություն ունենալ, դրա համար պետք չի շարաշահել, այսինքն այդ տարիքից հետո արդեն ավելի քիչ պետք է օգտագործել արևի էներգիան, երիտասարդ հասակում գուցե ավելի ցանկալի է, բայց ավելի տարիքով մարդկանց խորհուրդ չի տրվում, որովհետեւ պիգմենտացիայում կարող է մնալ, գույնը փոփոխվել, մաշկի վրա կարող են այսպես կոչված լաքաներ մնալ, որոնք հետագայում ավելի մեծ դժվարությամբ կանցնեն։ Իհարկե մենք գալիս ենք այն եզրահանգման, որ արևայրուք նույնպես կարող են ստանալ իդեալական առողջություն ունեցող անձին, այո, քանի որ ցանկացած հիվանդություն այստեղ կարող է ավելի վերափոխվել, սրվել եւ դեպի չարորականացում գնա, ինչպես դուք նշեցիք։ Եվ տարիքային առանձնահատկություններից խոսեցինք, դուք նշեցիք, որ ավելի մեծ տարիքի մարդիկ, ընդունենք 40-ն անց տարիքի մարդիկ, պետք է ավելի քիչ ժամերով գտնվեն ծովափում արևի ուղիղ ճառագայթների տակ։ Ինչ կասեք փոքրիկների մասին, նրանց որքան է ծուցված։ Երեխաներին ծուցված է նույնպես ժամանակահատված, այսինքն նրանց օրգանիզմը նույնպես ադապտացիոն հատկություն ունի, դրա համար եթե ծովափ են գնում երեխաներին սկզբնական շրջանում, մոտորապես այդ իմ ասած ժամերի սկզբնական շրջաններում, այսինքն առավոտյան եւ երեկոյան ժամերին պետք է 10-15 րոպե թողել, հետո երեխաներին ապարտադիր հագցնել բամբակ հագուստ, սպիտակ բաց գույնի եւ ապարտադիր գլխարկ դնել, նու ակնոցները մի քիչ երեխաները դժվարությամբ են գրում, բայց ցանկալի է։ Նույնը կարող եմ ասել մեծահասակների համար եւ քրոնիկ հիվանդություններ ունեցող մարդկանց համար։ Նրանք քիչ պետք է ունենան արևային վանաներ, այսինքն արևտա քիչ գտնվեն, մինչեւ օրգանիզմը ադապտացվի, տեսնեն թե ինչ փոփոխություններ կարող է լինել։ Անոթային հիվանդություններ, էնդոկրին հիվանդություններ ունեցող մարդիկ, ալերգիկ հիվանդություններ ընդունող մարդիկ պետք է նախորդ պատրաստված լինեն, բժշկի կողմից խորհուրդ ստանան, նոր գնան արևային վանաներ ընդունել։ Իսկ երեխաների մասին կասեմ, որ ծնողները պետք է ուշադիր լինեն, որպեսզի երեխան խաղով չտարվի արևի նույնիսկ տակ։ Քաղաքային պայմանները նույնիսկ կարող են նույն բանը լինել, արևային արևահարուկ ստանան, կարող է արև ասոն արև
Արևային այրվածքներ, այո։ Հա, ու դար ստանան արևային հարված ստանան։ Այդ դեպքում նույնը վտանգը կա։ Շատ լավ, մենք մի պատմիչում ենք մեր զրույցը, փաստորեն կարող են եզրակացնել, որ տատիկները իրենց թորնիկների հետ կամ պապիկները իրենց թորնիկների հետ պետք է շուտ հեռանան ծովափից, իհարկե իրենց տեղը զիջելով երիտասարդներին, որոնք կարող են հնարավորություն ունենալ ավելի երկար վայելել ծովափնյա հանգիստ արևը ջուրը։ Իսկ այս պահին միասին դիտում ենք տեսանյութ, որից հետո կշարունակենք թեման։ Ինչպես արևից ստանալ օրգանիզմի համար անհրաժեշտ վիտամին D-ի քանակը, առանց վնասելու ձեր առողջությանը։ Առաջին հերթին պետք է պաշտպանեք ձեր մարմնի ամենազգայուն մասերը՝ շրթունքները, կրծքերը, աչքերի շրջանում գտնվող մաշկը։ Երբեք ձեր կուրծքը մի բացեք արևի ուղիղ ճառագայթների առաջ։ Հագեք սպիտակ լողազգես, այդ գույնը անդրադարձնում է բոլոր վնասակար ճառագայթները, այդ թվում նաև ինֆրակարմիր ճառագայթները։ Անկախ նրանից լողազգեստով եք թե ոչ, կրծքին արևից պաշտպանող քսուկ կսեք։ Դա հատկապես վերաբերում է բաց գույնի մաշկ ունեցողներին։ Միշտ վիարեք, որ արևի վնասակար ճառագայթներից ձեզ չեն կարող պաշտպանել նույնիսկ ամենալավ պաշտպանիչ քսուկները։ Իսկ այդ դեպքում վնասակար են ոչ միայն ուտրամանուշակագույն ճառագայթները, իրենցից մեծ վտանգ են ներկայացնում նաև ինֆրակարմիր ճառագայթները, որոնք կարող են առաջացնել այնպիսի հիվանդություններ, ինչպիսիք են մաստրոպաթիան, ֆիբրոադենոման և կրծքագեղձի քաղցկեղը։ Հիշեք, որ ջուրը մտնելուց հետո անպայման ձեր մաշկից մաքրեք ջրի կաթիլները, քանի որ դրանք լինզայի էֆեկտ են առաջացնում և արևը այրում է մաշկը, և վերջապես լողապ գնալիս ձեզ հետ վերցրեք թարմ մրգ և բանջարեղեն։ Նախընտրությունը տվեք թարմ նարնջին, ծիրանին և գազարին։ Դրանք պարունակում են մեծ քանակությամբ բետա-կարոտին, որը օգնում է ավելի շուտ արևայրուք ստանալ։ Նաև Մարդումյան, առողջության օրագիր։ Արևայրուքն այսօրվա մեր թեման, եւս մեկ անգամ հիշեցնեմ տաղավարի բժիշկ Արվածքաբան Բաբայանին եւ արդեն բժիշկը մեզ հետ ակրկիչ խորհուրդներ եւ ինֆորմացիա է հաղորդում, թե ինչպես առհասարակ գրագետ կազմակերպել արևային արևիտակ գտնվելու ժամանակ հանգիստը։ Մենք կանգառանք արևային հարվածի վրա, ինչ տեսակների են բժիշկ դրանք բաժանում։ Արևային հարվածը հիմնականում լինում է կոմա շատապության հետևանքով, դրանք լինում են եւ արևից, ուղիղ արևի ճառագայթներից, եւ կարող են լինել տրանսպորտում եւ կարող են լինել սենյակում, որտեղ օդափոխությունը լավ չի կազմակերպված կամ շատ մարդիկ կան։ Այդ դեպքում ասում է ջերմային հարվածի, այսինքն այս ջերմությունը կարող է բարձրանալ տվյալ մարդու, կարող է ճնշում ընկնել, կարող է տախիկարդիա, սրտխփություն առաջանալ։ Առաջին օգնությունը կազմակերպելը ճիշտ կլինի, երբ որ անմիջապես դժողին հանում են այդտեղից կամ այդ մասը օդափոխություն են կազմակերպում կամ տրանսպորտից իջեցնում են, սարո թրջոցներ են դնում, սպասում են մինչև որոշակի ուշքը դիտակցությունը թարմանա, հեղուկներ են տալիս բնականաբար, որովհետև արդեն ջերմակորուստ է, ջերմակորուստ է լինում, ջերմություն դրա համար բարձանում է։ Ու հիմնականում դարինում է պատահել ծովափում, որ առողջ մարդկանց հետ կարող է լինել, դա կարող է լինել նաև քրոնիկ հիվանդություն ունեցող մարդկանց հետ։ Դա պարտադիր չէ ծովափում լինել, ուղղակի հիմա քաղաքում ջերմությունը բավականին բարձր է, շատ հնարավոր է եւ տրանսպորտում եւ աշխատանքում այդպիսի բաներ լինել։ Պետք է խոսափել դրանից։ Խորհուրդ է տրվում, մարդիկ շատ հեղուկ օգտագործեն հիմա, շատ-շատ, ես խորհուրդ չեմ տա գունավոր հեղուկներ օգտագործել կամ գազավորված հեղուկներ օգտագործել, ամենաճիշտը երեւթե ջուրն է, որպեսի տեղի ունենա ջերմափոխանակությունը կարգավորի նախ եւ առաջ, եւ երկրորդն էլ արդեն մենք ջրի կորուստ ենք դնում քրտնարտադրության դեպքում, այդ դեպքում արդեն սպասք կարող է լինել։ Քրտնակի, այո, ջրազրկում եւ կարող է առաջանալ։ Եվ նորից վերադառնանք քսուկների թեմա, այն ինձ հետ ակրկրում է, կարելի է արդյոք նույն քսուկը օգտագործել եւ մարմնի համար, արևից պաշտպանվելու քսուկների մասին է խոսքը եւ դեմքի հատվածում։ Հիմա կոսմետոլոգիան այնքան է զարգացել, որ հիմա դեմքի համար արդեն առանձին քսուկներ են արտադրում։ Իսկ առհասարակ ճիշտ է, արևի տակ դեմքին քսուկ։ Գիտեք, ցանկալի չի, որովհետև դեմքը ավելի հագում ունի պիգմենտացիա առաջացնելու, հետքերը մնալու համար։ Դրա համար խորհուրդ է տրում կրել ակնոցներ մուգ գույնի, ավելի ցանկալի է սև գույնի եւ գլխարկ, որպեսզի դեմքը որոշակի քանակով պաշտպանի արևից։ Իսկ մաշկը, մաշկի վրա եթե ունեք դուք քսուկ SPF տիպի, կարող է քիչ քանակությամբ այտերին օգտագործել։ Ցանկալի դեմքի համար հատուկ SPF-ներ կան, օգտագործել դրանք։ Իսկ արդեն SPF օգտագործելիս դեր որ օրգանիզմը ադապտացում է, զգում եք, որ դուք ավելի շատ եք արդեն արևիտակ եւ կարողանում եք նորմալ ընդունել արևային ավանաները, օգտագործեք UV։ Այսինքն ուլտրամանուշակագույն ճառագայթները կլանող այդ բանը քսուկներ, որը ձեր մաշկի գույնը գեղեցկացնի, ձեր ցանկալին կհասնեք եւ արդեն խնդիրներ չեն առաջանա։ Այո, խուսափենք նաեւ այս։ Այնպես որ արևային հարուկի դեպքում կարող է դուք նույնիսկ լոկալ
տեղային բնույթի արվածներ ունենակ արևային ճարագայթներից, որը արդեն բավականին վտանգավոր է։ Գանը եւ կցանկանայի նաեւ նշեինք մեր հեռուստատեսողի համար պարզաբանենք, թե ինչ չի կարելի առհասարակ ծովափում, այդ մենք նշեցինք ինչ խորհուրդներ ենք տալիս նրանց առհասարակ, ինչպես գրագետ ընդունել արևայուկ, իսկ ինչ չի կարելի։ Ինչ չի կարելի, ասեցինք, որ պետք է անպայման, այսպես ասած, չափավորել արևի վանաները, դա մեկ, օգտագործել կրեմներ, չի կարելի խմել եւ արևի տակ երկար վանաներ ընդունել, բնականաբար ալկոհոլի դեպքում, այո, արդեն վնասում եք ինքներդ ձեզ, երկարատև գտնում եք արևի ճարագայթների տակ եւ ինքը սպիրտը կարող է անոթների չափից ավելի լայնացում գնա, այդ դեպքում արդեն բնական է այդ մարդը ընկալունակի ավելի շատ արևային հարված կամ թարմբես սուկային, այո, այո, ցանկալի չէ։ Ցանկալի չէ կասկածելի տեսակի քսուկներ օգտագործել, որոնց մասին ինֆորմացիա չունենք, երբևիցե դա կարող է նաև երկրորդային, երրորդային եւ այլ խնդիրներ առաջացնել բացի արևայրուքից։ Դե ցանկալի չէ երեխաներ մենակ բաց թողնել ջրի մոտ։ Այո։ Մենք փաստորեն անվտանգությունից զատ նաև նշեցինք այս հանգամանքները եւ ինչպես նշեցիք, ամենակարևորն է գրել բամբակյա բաց գույնի հագուստ, այո։ Լայն եւ բամբակյա հագուստներ գրել, լայն զարգլխարքներ, հագուստներ ազատ լինի, սեղմող չի պիտի լինի բնականաբար, եւ ամենակարևորը գրագետ օգտագործեք արևը, խնդրում եմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր հրավեր ընդունելու համար, ինչպես նաև հետաքրքիր խորհուրդներ մեր հեռուստադիտողին եւ մեզ հայտնելու համար։ Հարգելի հեռուստադիտողներ, այս պահին միասին դիտում ենք հարց հոգեբանին էջը։ Իսկ որ տարիքից է ավելի ճիշտ ապրել սեռական կյանքով։ Սեռական կյանքով կարելի է սկսել ապրել միայն երբ մարդիկ դրան պատրաստ են։ Պատրաստ ասելով ուզնամ շեշտել երեք բաղադրիչ։ Երբ հասուն եւ պատրաստ է մարդու մարմինը, երբ նա հոգեբանորեն պատրաստ է մտնել նման հարաբերությունների մեջ, երբ եւ հասունացել են մարդկանց հարաբերությունները։ Հետաքրքրությունը սեռական կյանքի նկատմամբ սկսում է շատ ավելի վաղ, քան մարդը պատրաստ է լինում այդ հարաբերություններին։ Եվ մենք տեսնում ենք, որ դեռահասները ժամանակից շուտ կարող են սեռական կյանքով ապրել, զուտ դրթված հետաքրքրությունից կամ արգելված պտուղը ճաշակելու ցանկությունից։ Սակայն դա առաջացնում է հոգեկան ցնցումներ եւ լուրջ հետևանքների հիմք կարող է հանդիսանալ։ Այն ժամանակ, երբ մարդը դեռ չի կարող լիարժեք գիտակցել սեռական հարաբերությունների նշանակությունը մարդու կյանքում, թղամարդու եւ կնոջ հարաբերություններում։ Այո, զրուցեցին կարևայրուքի մասին, կարծում եմ մեզ այն յուրաքանչյուրը շատ հետաքրքիր տեղեկատվություն ստացավ, թե ինչպես կարելի առհասարակ ճիշտ եւ գրագետ արևայրուք ստանալ եւ գրագետ առհասարակ դրսեւորել իրեն ծովափում։ Իսկ այս պահին ուզեմ եւս մեկ անգամ ներկасնել ու շնորհակալություն հայտնել մեր հաղորդման հովանավորներից՝ Natali Farm տեղագործական ընկերությունը, Ջերմուկ Group ընկերությունը իր Ջերմուկ Millennium ապրանքատեսակով, ինչպես նաեւ Bormental Kashin վազեցման միջազգային կենտրոնը, ուր կարող եք նիհարել անարգել առանց ֆիզիկական ծանրաբեռնվածության եւ առանց տեղահաբեր օգտագործելու։ Զանգարեք եւ գրանցվեք, հեռախոսամարներն են 54 54 88 եւ 54 51 77։ Այսօրվա համար այսքանը, մենք կհանդիպենք վաղը կրկին առողջության օրագրի շրջանակներում, ձեզ խորհուրդ եմ տալիս շարունակել դիտել Բարի լույս հայր ծրագիրը, առողջ եղեք։Բարելույս հարգելի հեռուստադիտողներ, վստահ եմ, որ կան մարդիկ, ովքեր այս պահին են արթնանում, որովհետև վաղ առավոտյան դժվարանում են։ Հիմա ինչ անենք։ Այսօր աշխատանքային օր չի, Ասմիկ ջան։ Աշխատում ենք մենակ մենք, մեր անձնակազմը, Armenia TV-ն ընդհանուր եւ տենց մի 10-15 հոգի։ Եվ դա շատ գովելի է։ Եվ դա շատ գովելի է, այո, որովհետև մենք աշխատում ենք, որպեսզի դուք հանգստանաք։ Ինչ ասա, լավն է։ Լավն է, լավ կարգախոս է։ Դուրս եկ, ավելի։ Մենք աշխատում ենք, որպեսզի դուք հանգստանաք։ Շատ լավ։ Այս պահին ողջունում ենք նաև մեր արտ երկրներում բնակվող հայրին, ովքեր որ վստահ եմ հետևում են մեզ ամեն առավոտ։ Իհարկե։ Ողջունում ենք ձեզ, ցանկանում ենք հետաքրքիր օր, քանի որ օրը նոր է սկսվել եւ յուրաքանչյուր օր խոստանում է հետաքրքիր անակնկալներ, թող միշտ լինեն այդ անակնկալները ձեր կյանքում։ Եվ ասեմ ավելին, որ հիդրոմետ կայանից ոչ թե հենց կոնկրետ մեզ տեղեկացրեցին, այլ ընդհանուր հասարակության ազգությանը տեղեկացնում են, որ մանավանդ այս մի քանի օրվա ընթացքում էլ ավելի շոգ է լինելու, այսինքն երեքեր շատ շոգ, երեք շատ շոգ էր, այո, շատ բարձր ձերմասյան է գրանցվել, 40-ից նույնիսկ մի փոքր բարձր, ես տենց ինչի մասին չենք խոսում։ Չեմ ասում ինչքան 40, ինչքան, ու շատ չէ 40-տը։
47.3, չէ, կամ չի ասեմ, 47-ի տակ արդեն ծուխ կդու զգար ես մարդկանցից։ Մի խոսքով, աշխատեք ցերեկվա ընթացքում, ժամը 1-ից սկսած, հա, 1-ից մինչև 5-ը ընկած ժամանակահատվածում, աշխատեք, եթե կարիք չկա դու զգալու, ապա մի դուս եկեք փակ տարածքներից, իսկ եթե դուք փակ տարածքում եք, ապա հովացվող փակ տարածքներ թող լինեն, հա։ Այո, եւ այն կանանց խորհուրդ եմ տալիս, ովքեր որ լողավազան են հաճախում, պարտադիր ժամը 4-ից հետո այցելեք լողավազան։ Այսինքն բացօթյայի նկատմամբ։ Այո, բացօթյա լողավազանների մասին է խոսքը, որտեղ արևը այդ պահին արևայրուկ տալիս է, բայց չի այրում։ Դա շատ կարևոր է։ Այո։ Մի խոսքով, այդ sense փոքրիկ խորհուրդներով կիսվեցինք ձեզ հետ, իսկ ես հիշեցնեմ, որ Հասմիկը մեկ շաբաթ այստեղ էր, այստեղ չէր եւ հիմա այստեղ է, վերադարձել է շրջագայությունից, այո, տարբեր մարզերով էր եւ տարբեր ուրեմն զորամասերով, այո, զինվորների հետ շփվելով, դու ինձ գիտես ինչն է հետաքրքիր, հաս այ համերգը համերգով, երկերը երկերով, նվերները նվերներով։ Ինչ վիճակ է զորամասերում, օրինակ եղելա դեպք, որ ասենք զինվորները գան, ասենց Հասմիկի հետ կիսվեն կամ Շուշանի հետ կիսվեն, ասեն այ եթե դժվար չի, ասենց բան փոխանցեք, ընդե չգիտեմ, մի քիչ ասենց։ Այո, եղել են բազմաթիվ դեպքեր, հա, ունեն։ Խնդիրների, խնդրումների մասին չենք խոսել, ինչքանով որ ես հասկացել եմ, այնտեղ ամեն ինչ շատ լավ է, բայց օրինակ եղել են նամակներ իրեն սիրած աղջիկներին, այո, կամ մայրիկներին, այո, եւ մենք վերել ենք Երևան, հասցրել ենք։ Այո, կարոտում են մեր զինվորները։ Շատ են կարոտում, շատ։ Ես առաջարկում եմ մենք նաև անդրադառնանք մեր գործընկերներին, որից հետո կդիտենք մի տեսանյութ, որը իհարկե կապ ունի այն մեկ շաբաթվա հետ, որը մենք անցկացրեցինք Յուրմլայում։ Նու բնականաբար ֆիզիկապես չանցկացրեցինք Յուրմլայում, բայց Արմենիա TV-ի շնորհիվ մեկ շաբաթ մենք հետևում ենք այդ մրցույթին, դա կլինի քիչոշ, իսկ հիմա մեր գործընկերների մասին։ Այո, շարունակում ենք ձեզ ծանոթացնել մեր գործընկերների հետ, ինչպես արդեն տեղյակ եք, այս տարի հունիսի 16-ին Հանքավանում, ուրեմն ունեցավ մի շատ լավ իրադարձություն։ Իր դռները բացվեց Անի ռիսորտ հյուրանոցային համալիրը, որը գտնվում է դռները, չէ, դարպասները։ Դարպասները նույնիսկ, այո, որտեղ դարպասներ են մեծ բացվում, երբ որ դուք Անի ռիսորտը գտնվում է Հանքավանում, Սարի գագաթին եւ շրջապատված է շատ կանաչ, խիտ անտառներով։ Շատ հարմարավետ համարներ, որտեղ դուք կարող եք ձեր հանգիստ անցկացնել ընտանիքներով, երեխաները այնտեղ կխաղան, կվազվզեն, որովհետև տարածքը հենց դա էլ ներշնչում է։ Այնպես որ եթե դուք հնարավորություն չունեք կամ չեք ուզում հանգստանալ Հայաստանից դուրս, ապա լավագույն տարբերակը դա Անի ռիսորտն է, ինձ թվում է Հայաստանի հենց այո։ Կան մարդիկ, ովքեր նախընտրում են Հայաստանից դուրս գալ։ Իհարկե, բայց կան մարդիկ, որոնք ունեն sense problem, իրանք վախենում են, ու ոչ թե վախենում են, այլ նախընտրում են չչվել, այսինքն ինքնաթիռով։ Այս մարդիկ կան, չէ՞, որ ինքնաթիռ չեն նստում։ Այդ իսկ պատճառով մեր մյուս գործընկերը, Bus Voyage ընկերությունը առաջարկում է ձեզ հարմարավետ մեծ ավտոբուսներով, ամենակարևորը հով ավտոբուսներով եւ ամենակարևորը անվտանգ ավտոբուսներով երթևեկել տարբեր ուղություններով։ Օրինակ, Կոբուլետի բնականաբար կլինեն հայեր, որոնք կմեկնեն այս տարի էլ, բայց չգնանք մի հատ է Կոբուլետի ոստի։ Իհարկե։ Մինվոդի, ինչու՞ չէ, Ռոստով, Արմավիր, Մոսկվա, նույնիսկ, այսինքն ոչ միայն նաև հերու տարածքներ կարող է Bus Voyage ընկերությունը ձեզ անվտանգ հասցնել։ Այնպես որ եթե դուք ուզում եք երթևեկել այս ուղություններով, կարող եք զանգարել 54 10-ին կամ 54-10-07 հեռուստամարով, պատվիրել, նախապես պատվիրել տոմսեր, բրոնյան է, ժողովրդի լեզու ասած, եւ ձեր ուզած օրը, ձեր ուզած պահին հայտնվել այն քաղաքում կամ այն վայրում, որտեղ նախընտրում եք։ Այո, ասեմ, ավտոբուսով ինչով է հետաքրքիր, ճանապարհն ես տեսնում։ Այո։ Երթևեկել հետաքրքիր է, հասկանում ես, ընթացքում ինչ ուրեմն տեսարժան վայրեր կտեսնես, բնություն, ինչու՞ չէ, հետո ընկերանում ես այդ ժողովրդի հետ, բնակիչն եք այդտեղ, բան ձմերուկ սառը գնենք օրինակի համար կամ ինչ-որ սուրճ խմենք հետաքրքիր է, ասում այո։ Մի խոսքով, Bus Voyage ընկերությունը այդ ամենը առաջարկում է ձեզ, այո, եւ ապահովում է։ Եվ հաջորդ հովանավորը, գեղեցիկ հովանավորը, դա Brabion Flora Service ծաղկի սրահն է, որն առաջարկում է թարմ բազմազան ծաղիկներ եւ իհարկե շատ գեղեցիկ պատրաստված ծաղկեփնջեր։ Նվիրեք ձեր սիրելիներին ծաղկեփնջեր եւ լցրեք իրենց օրը գույներով եւ գարունով։ Լցրեք նրանց հոգին Բուրմունկով, Brabion-ի կողմից։ Այո։ Այսօր կարկախոսների մեջ եմ ինչ-որ sense տալու։ Լավ է ստացվում։ Լավ է ստացվում։ Այո, այսօր քեզ մոտ լավ է ստացվում։
մենք աշխատում ենք, որպեսզի դուք հանգստանաք, այո, մենք շարունակում ենք աշխատել, դուք շարունակում եք հանգստանալ, այո, իսկ այս պահին մենք տեղափոխվում ենք Յուրմալա, տեղափոխվենք, ավելի լավ է տեղափոխվենք Յուրմալա, քան լսենք ինչ ես դու խոսում հիմա, իո, ոնց որ գնացիր արդեն հետ, հա, մարզես, տեղափոխվեք, տեղափոխվեք Յուրմալա, ես իր հետ կխոսեմ, լսի, դու որ ստեղ չես, գիտես, գիտես ինչ կան, այսօր լիովին այլ պատկեր է, այսօր մեր ձերեկացիայի, մեր պատվիրակության ոտ լիովին այլ տրամադրությունը, այսօր էրիքի ոտ լրիմ ուրիշ էրիկական տրամադրությունը, այսօր ես ինչ է ինչ կատարվեց, այսօր երևի այն հուզմունքը, որ երեկ է ապրում, վերջապես իրագործվեց, իրականացավ, երկրորդ օրը ես չգիտեմ, հավաքվեցի երևի ու փորձեցի ամեն ինչ անել, որովհետև շատ, չգիտեմ, հիմա շատ եմ ուզված։ Տանիքում դեռ ոչ ոքին ասեմ այսքան չէին ծափահարել, այսօր անջատել էի հաղթելու հաղթանակի մրցույթի, դու էիր, անջատել էի, ես էի, ես փորձեցի ամեն ինչ անել, որպեսզի երեցիկ ներկայացնեմ իմ երգը, իմ սիրած կոմպոզիտորներից մեկի երգը, իմ սիրած երգիրը, իմ Հայաստանը, իմ ազգը։ Остались в памяти блики янтаря. Сколько начитаете и до января. Վիրակությունը այս տարի ամենամեծն է եւ նրա կողքին է, ինձ չեն թողնի ստել այն մասնակիցները, ովքեր եկել են մինչև Էրիկը մասնակցելու, այս տարվա երկրպագությունն ու ջերմությունը նրա կողքին իսկապես մաքսիմալ է, Էրիկ, քեզ հանդարտություն, հանգստություն, աստված քեզ հետ, Արմենիայի հեռուստադիտողի ուժը, եռանդը, պաչիկները, հաջողություններն են քեզ հետ, շնորհակալություն, շնորհակալություն բոլորին, շնորհակալություն ձեզ, որ կաք իմ կողքին եք, շնորհակալություն եւս մեկ անգամ իմ հովանավորներին, ովքեր ամեն ինչ անում են, որ ես հենց հիմա դուրս գամ բեմ ելույթ ունենամ, Armenia TV-ին, շնորհակալություն։ Կադրերը, տեսանյութը արդեն պարզ է, թե ինչ լավ տրամադրություն է, ծովային տրամադրություն է տիրում Ավետ Բարսեղյանի մոտ։ Եվ ոչ միայն իր մոտ, այլ ընդհանուր մեր պատվիրակության մոտ և իհարկե Էրիկ Արապետյանի մոտ։ Ես ասեմ, որ դու եղել ես Յուրմալայում։ Այո։ Ես ասեմ, որ գոնե մեկ անգամ կյանքում պետք է լինել այնտեղ, պետք է լինել Յուրմալայում, որովհետև իրոք փոխանցելի տպավորություններ է ստանում։ Եվ այդ բացօթյա դահլիճը շատ հետաքրքիր է, այո, իր հետաքրքրություն ունի, հետո իր այնտեղի կենտրոնական փողոցը, չեմ կարող համատել բնականաբար մեր փողոցներից որևէ մեկի հետ, որովհետև Յոմսի մասին է խոսքը գնում։ Յոմսը փոքրիկ, շատ էստես կոլորիտով, շատ հետաքրքիր, այո, տարբեր սրճարաններ, ռեստորաններ, բացօթյա, այդ ամենը երաժշտություն, ամեն քայլիկներ, ամեն քայլին իրան կարաոկեի գիշեր, Յուրմալայ, այո, այնտեղի ժողովուրդը կարաոկեի գիշեր, որովհետև ամեն քայլին մոնիտորներ են սենց դրած եւ դու կարող ես մոտենալ ու ակից սկսես երգել, կսիրած երգ փողոցում, հա, չես եղել այնտեղ, եղել եմ, բայց ասեմ, երբ երևի 7-8 տարի առաջ, այսինքն վաղուց, այո, ժամանակ նոր կառուցում է Յուրմալայ, չեն կառուցում, բայց ամեն դեպքում շատ փոփոխություններ կան եւ ամենահետաքրքիրը ծովն է, որ ինչքան գնում ես, մեկը մինչեւ ծնկներդ, այո, շատ խորը, մի խոսքով, սենց հավեսի գցեցինք ձեզ, մենք էլ ոնց որ հավեսի ընկանք, ես կարծում եմ մենք էլ ծով կգնանք, մի մտածիր, իհարկե կլինի մեր կյանքում այդպիսի մի վառ շապատ, վարկետ չէ, վարշապատ, որ մենք էլ նույնպես կհանգստանանք։ Իսկ այս պահին ոչ միայն Յուրմալայում են ցենց լավ տրամադրությունը, այլ նաև մեր հայաստանյան մի վայրում,
Որտե՞ղ։ Բայց գիտես ովքեր։ Ովքեր։ Բազեականները։ Ահա, արդեն փաստորեն բազեն ընթացքի մեջ է։ Իհարկե, բազեն ընթացքի մեջ է, ուսանողները այնտեղ ես կարծում եմ ցենց շատ աշխուժ ժամանակ են անցկացնում, ոչ միայն բնականաբար հանգստանում են, այլ նաև համատեղում են շատ հետաքրիր միջոցառումներ, հավաքույտներ, շատ բաներ են սովորում, ինչու ոչ, շփվում են, ծանոթանում են եւ երևի թե ունենք տեսանյութ այս թեմայի շուրջ։ Բնականաբար։ Որպեսզի ականատես լինենք, թե ինչ է կատարվում բազայում այս պահին։ Ինչ է կատարվում բազայում այս պահին, հենց այս պահին կդիտենք այս պահին։ Հենց այս պահին։ Իա, ձեռդ մի հատ ոտից ցթանի այս պահին։ Եվ հետո խոհանոց։ Ես հասկանում եմ, որ սովածանում ես, բայց ի՞նչ նշանակում։ Թարմ օդ ու կուսական բնություն։ Բազե երիտասարդական ճամբարի 3-րդ հերթափոխը նարնջագույն ջոկատն արդեն բյուրականում է։ Այսօր մենք առավոտը սկսում ենք բյուրականում։ Բյուրականի այս գողտրի կանկյունում այսպիսի յուրօրինակ մի աշխուժություն է տիրում։ Եվ նշենք, որ բազա երիտասարդական հավաքը առաջին անգամ է անցկացվում բացօթյա ճամբարային վրաններում։ Որքան հետաքրքիր է, երբ վրանից լսում ես, թե ինչպես են երգում երիտասարդները։ Եվ այսօր մենք նույնպես կմիանանք այս խրախճանքին, տեսնենք ինչ աշխուժություն է տիրում այստեղ։ Հոգին, Հայաստան կտանք ես մեզ, հոգին, բազե, կանչում ես մեզ, մենք հին, կանչով կոհին։ Բարի լույս բոլորին երիտասարդ առաջնորդների դպրոցի կողմից։ Ներկայացնում ենք երիտասարդ առաջնորդների դպրոցի ջոկատը։ Ակնկալիքները շատ մեծ են, ժամանել ենք, շատ բարձր տրամադրություն է իշխում, նարնջագույնի պես վառ տրամադրություն է, ակնկալիքները շատ մեծ են, 220 հոգի նոր ընկերներ, նոր շփումներ, շատ առուգ երիտասարդություն, բոլորս ուրախ ենք, հուսամ, որ մինչև վերջին պահ միայն կավելան է զգացողությունը, որ բոլորս ունենք այս պահին, կիսում ենք։ Բազե երիտասարդական ճամբարին մասնակցում են Հայաստանի Հանրապետության մարզերի եւ մայրաքաղաքի վարչական շրջանների երիտասարդները, իսկ Արցախի, Սփյուռքի եւ Ջավախքի բազեականները օգոստոսին կհանդիպեն Ծաղկաձորում, ամենամյա բազե համահայկական երիտասարդական հավաքի շրջանակներում։ Բերել ենք լորվա սարերի ամրությունը, որ այստեղ թևածելու է բազեի հաղթական ֆրիչկի հետ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ, կփորձեմ իմ մասնակցությամբ իմ աշխուժությամբ ճամբարին ինչ Այս վրանը աղջիկների վրանն է։ Շուրջ 3 օր նրանք այստեղ են գիշերելու։ Այժմ տեսնենք, թե ցերեկային ժամերին նրանք ինչով են զբաղված։ Աղջիկները վրանում չեն։ Չնայած կանխատեսելի էր ցերեկային ժամերին նրանք ունեն իրենց համապատասխան զբաղմունքը։ Հիմա գնանք նրանց հետքերով եւ տեսնենք, թե ինչով են զբաղվում մեր աղջիկները։ Արարատ, մի քիչ արագ, արարատ, մի քիչ արագ, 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 արագ։ Բազայականները ճաշելու են։ Մենք նույնպես կմիանանք նրանց, բարի ախոժակ մաղթելով բոլորին։ Ողջույնի խոսքեր, նոր ծանոթություններ, հետաքրքիր հանդիպումներ, ազգային երգերով ու պարերով հագեցած օրեր։ Ասում են, բնության գրկում անկանխատեսելի մտքեր են ծնվում։ Ահա, բյուրականը կճանապարհի շուրջ 700 բազայականների նոր մտքերով ու դրական լիցքերով։ Նրանց հաճելի ու անմոռանալի օրեր մաղթեցին Սահակ Պողոսյանն ու Սերգեյ Աթանյանը։ Բարի լույս։ Երկու օր հանգստից հետո ընդամենը մենք նորից եթերում ենք։ Եկավ Արմենիա հերոստատեսության այն պահը, որը կարող ենք ասել համեղ պահ։ Ինչ ենք այսօր պատրաստելու մի փոքր ուշ,
Նախ ուզում եմ հիշել մեր հովանավորներին։ Մեր հովանավորներն են դեկորախանութ սրահը, որը ապահովել է մեր տաղավարը խոհանոցային կահույքով եւ խոհանոցային տեխնիկայով, որի հասցեներն են Դավիթ Անհաղթի 8 եւ 23 կոտորակ 5։ Հեռախոս 099-1650-09։ Կարող եք դիտել այն հավաքածուն, որը ներկայացված է դեկորախանութ սրահում։ Ծրագրի հովանավորն է բրենդ լիդեր ընկերությունը Հոխլնդ ապրանքանիշով, Հոխլնդ պանրիկների համը շատ ֆանտաստիկ է և անմոռանալի։ Բավական է մեկ անգամ ընդամենը այն փորձել։ Սա սուպերմարկետների ցանցը, որը ապահովում է մեզ թարմ սննդարար մթերքով։ Իսկ հիմա անդրադառնանք այն ամենին, ինչ այստեղ այսօր մենք պատրաստելու ենք։ Իսկ պատրաստելու ենք մենք այսօր սպագետի ծովային բարիկներով։ Ինչ ենք այսօր պատրաստելու, այսօր պատրաստելու ենք շատ մի համեղ ուտեստ, որը կոչվում է սպագետի ծովային բարիկներով։ Ինչ է մեզ այսօր անհրաժեշտ։ Անհրաժեշտ է սպագետի 100 գրամ, ծովային մթերքներ 300 գրամ, սխտոր 1 բջեղ, սպիտակ գինի 30 գրամ, թթվասեր 200 գրամ, տոմատի մածուկ 50 գրամ, պարմեզան պանիր 100 գրամ, ձիթայուղ, աղ և շաքարավազ։ Ինչից ենք սկսելու, բնականաբար սկսելու ենք նրանից, որ մեր տապակը դնելու ենք ջեռոցին։ Ես ուրբաթ օրը ձեզ նախապես խնդրել եմ, որպեսզի դուք պատրաստեք ձեր սպագետին, մենք էլ արդեն այն եփել ենք և մեզ մոտ պատրաստ վիճակում սպասում է վերջնակետին հասնելու այդ կարգավիճակին, բայց մինչ այդ ավելացնում ենք ձիթայուղ մեր տապակի մեջ մի փոքր և իհարկե ծովային մեր բարիկները, որը կարող են կոչել կոկտեյլ, քանի որ այստեղ կա և կաղամար, և ութոտնուկ, և միդիաներ, և խեցգետնի ձողիկներ, այս ամենը կարող ենք մեկ բարով կոկտեյլ, ծովային կոկտեյլ անվանել։ Մի փոքր մենք կտապակենք այն, ավելացնելով ընդամենը 1 բջեղ առանց կտրելու սխտոր, որպեսզի մի փոքր համը փոխանցի այս ամենին։ Շատ արագ է ամեն ինչը պատրաստվում, ոչ մի դժվարություն այստեղ չկա։ Եվ միջ այս ամենը տապակվի, մենք կպատրաստենք թանձրահյութը։ Թանձրահյութին ինչ է անհրաժեշտ թանձրահյութի համար։ Տոմատի մածուկին ավելացնում եք թթվասեր, մի փոքր շաքարավազ, շատ քիչ, մի փոքր աղ, ընթացքում բնականաբար խառնում ենք մեր կոկտեյլը ծովային, կարելի մի փոքր կրակը կամացացնել, նրանք կարծես դեռ կենթանի են, լողում են։ Այսպես լավ խառնելուց հետո, որպեսզի ստացվի միաձուլ զանգված, գույնն էլ է արդեն փոխվում, մենք այս ամենը կավելացնենք մեր ծովամթերքներին, բայց մինչ այդ պետք է հանենք անպայման այն սխտորը, որը մենք նախապես տեղադրեցինք ձեթի մեջ, ձիթայուղի մեջ, նա մեզ արդեն պետք չէ, իր գործողությունը արդեն կատարել է։ Այսպեսով խառնելով ավելացնում ենք և լավ հարում գտալով։ Շատ համեղ և օգտակար թանձրուկ է լինելու և շատ համեղ է լինելու ընդհանրապես ձեր սպագետին։ Իսկ սպագետին, ինչպես նաև մակարոն են ասում, շատ հին ծագում ունի, 4000 տարվա ծագում ունի։ 2005 թվականին, իդեպ ասեմ, չինացի գիտնականները
ամերիկացի կոլեգաների հետ պեղումների ժամանակ գտան մի կուր, որի մեջ կար մակարոններ, որոնց տարիքն էր 4000 տարի։ Ես եւ կզրուցեմ ձեզ հետ, եւ կնայեմ մեր ծովային կոկտեյլին, եւ կքերեմ մեր պարմեզան պանիրը, որը դուք էլ կարող եք զուգահեռ ինձ հետ անել։ Եվ Ասիայում սովորույթ կա նոր տարվա տոներին անպայման հյուրերին հյուրասիրել երկար մակարոններով, եւ ում բախտ վիճակվեց վերցնել ամենաերկար մակարոնը, համարվում է ամենաերջանիկը եւ երկարակյացը կլինի, քանի որ մակարոնը իրոք երկարացնում է մարդու կյանքը, հատկապես եթե այն ծովային բարիկներով է լինելու, որովհետև ծովային բարիկներն էլ երկարացնում են մարդու կյանքը, շատ օգտակար են։ Ահա, մենք խառնում ենք արդեն այս ամենը, մեր ստացված կոկտեյլը։ Հիմա ավելացնում ենք մի փոքր գինի, 30 գրամ գինի, սպիտակ գինի, և խառնում ենք այս ամենը։ 1-2 րոպե եռալուց հետո մենք կլցնենք մեր սպագետին, իսկ մինչ այն մենք կպատրաստենք մեր արդեն բնակը, ինչ է մեզ անհրաժեշտ։ Կարող եք ցանկացած տեսքով զարդարել այն։ Մենք որոշել ենք այսօր կանաչ եղենով ընդհանուր բնակը զարդարել, որպեսզի գունային գաման գեղեցիկ երևա։ Ահա այսպես։ Չենք մոռանում խառնել, իսկ հիմա մենք ավելացնենք մեր սպագետին։ Ոչ թե միջուկն են ավելացնում սպագետի վրա, այլ սովորաբար սպագետին են ավելացնում այն ամենի մեջ, ինչ դուք պատրաստելու եք։ Կլինի դա սպիտակ ճերմակ թանձրուկ, բեշամել սոուս, դա կապ չունի արդեն։ Աշխատեք սպագետին ավելացնել, ոչ թե սպագետի վրա ավելացնել։ Եվ այսպես համաչափ խառնելուց հետո, ահա, արդեն երևում է վերջնակետը։ Քանի որ մեր սպագետին տաք էր, մենք երկար չենք տաքացնի, որպեսզի նա խմորացում ձեռք չբերի։ Բավական է ընդամենը համաչափ խառնել այն, որպեսզի այս ամենն էլ երևա տապակի մեջ։ Ահա, մեզ մոտ արդեն պատրաստ է, արդեն համաչափ երում է, երը կա, և կարող ենք արդեն այս ամենը տեղափոխել մեր աղցան ամանի մեջ։ Ահա, այսպես, շատ գեղեցիկ, կոկիկ ձևով։ Վերևում կտեղադրենք մեր 8 ոտնուկին, նա շատ գեղեցիկ է, թող այսպես երևա։ Կողքը կդնենք մի փոքր կանաչի, և վրան անպայման ավելացնում եք արդեն նախապես քերիչով անցկացված պարմեզան պանիրը։ Մինչ դուք կպատրաստեք ձեր բնակները և պատարակաղները, պատրաստվեք ուտելուն, պարմեզան պանիրը կհալվի և ավելի համեղ կսարքի մեր ուտեստը այսօրվա։ Մենք 8 ոտնուկին ծածկեցինք պանրով, բայց հիմա այսպես ազատեցինք։ Ահա և մեր սպագետին պատրաստ է ծովային բարիկներով։ Խնդրեմ, հուսով եմ դուք էլ հասրեցիք իմ ետևից այս ամենը պատրաստել, իսկ ինչ պատրաստեցինք այսօր, եկեք եվս մեկ անգամ վերհիշենք, պատրաստեցինք սպագետի ծովային բարիկներով, որտեղ օգտագործեցինք սպագետի 100 գրամ, ծովային մթերքներ 300 գրամ, սխտոր 1 բջիխ, սպիտակինի 30 գրամ, թթվասեր 200 գրամ, տոմատի մածուկ 50 գրամ, պարմեզան պանիր 100 գրամ, ձիթայուղ աղ և շաքարավազ։ Ինչ ենք պատրաստելու վաղը, վաղը կպատրաստենք
աղցան Ալեքսանդրա, որին անհրաժեշտ է ունենալ խեցգետնի փայտիկներ 300 գրամ, անկորի ձիթապտուղ 101 հատ, հավքիթ 4 հատ, սև հաց 1 հատ, հոլանդական պանիր 300 գրամ, կիտրոն 2 հատ, սխտոր 2 պճեղ, մայոնեզ 1 հատ։ Ունենալով այս ամենը ձեր ձեռքի տակ, կպատրաստենք շատ համեղ և գեղեցիկ աղցան։ Եվս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել մեր հովանավորներին, մեր հովանավորներն են դեկորախանութ սրահը, որը ապահովել է մեր տաղավարը գեղեցիկ խոհանոցային կահույքով և խոհանոցային տեխնիկայով, որի հասերներն են Դավիթ Անհախտի 8 և 23 կոտորակ 5, հեռախոս 099-15-50-09, ծրագրի հովանավորն է բրենդ լիդեր ընկերությունը, իր Հոխլնդ ապրանքանիշով Հոխլնդի պանրիկների համը ֆանտաստիկ են, մեկ անգամ ուղակի փորձեք համոզվելու համար։ Եվ սա սուպերմարկետների ցանցը, որը ապահովում է մեզ թարմ, սննդարար մթերքով։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը։ Բարի հանգիստ ձեզ, մինչ վաղը։Ես կարծում եմ և դուք և մենք համտեսեցինք, հասցրեցինք համտեսել այն ամեն ինչ պատրաստեց մեր գործընկերը, ասմիկը և ովքեր որ չհասցրեցին այս պահին պատրաստել այն բաղադրատոմսը, որ առաջարկեց ասմիկը։ Գոնե այն հյուրերն են, որոնց մասին մենք սենց մի փոքր անոնս արեցինք, անդարձակ մենաց օրվա ընթացքում, առավոտվա ընթացքում։ Այս պահին ուղղակի անդրադառնանք մեր գործընկերներին, Հասմիկ, և մի անգամից ոնց որ շարունակենք մեր գործընկերն է Վան հյուրանոցա ռեստորանային Համալիրը, որը գտնում է Սևան Երևան Մայրուղու վրա։ Եթե դուք մեկնում եք Սևան, իսկ դուք մեկնում եք շատ հաճախ Սևան, ապա ուշադրություն դարձրեք Վան հյուրանոցա ռեստորանային Համալիրին։ Ինչու ուշադրություն դարձրեք, եթե դուք ընտանիքով եք, ընկերների հետ եք կամ ուղղակի ձեր սիրած անձնավորության հետ, այսինքն երկուսով, ինչու չէ, դուք կարող եք հանգրվանել այդ հետաքրքիր բնության մեջ գտնվող վայրում։ Մեկ օր, երկու օր, երեք օր, ինչու չէ, որովհետև այդ հնարավորությունները ստեղծում է ձեզ Վան հյուրանոցա ռեստորանային Համալիրը, որովհետև այնտեղ կան կոթեջներ, հարմարավետ համեղ սնունդ, այո, եւ ինչը շատ կարևոր է, հով է եւ ոնց որ Սևանին մոտ։ Այո, կարող եք գնալ լողալ և նորից վերադարնալ ձեր հանգստին։ Եվ մեր այսօրվա վերջին գործընկերը ամառվա այս շոգ… Երբեք միասա վերջին, երբեք միասա այդ շատ վատ նշան է, որ դասանում վերջին գործընկերը։ Օրվա վերջին։ Առավոտվա։ Առավոտվա վերջին գործընկերն է հենց Լուզինյան բնական գազավորված հանքային ջուրը։ Այս շոգ օրերին ինձ թվում է դուք բոլորդ կցանկանաք ըմպել սառը վիճակում։ Հանքային ջուր Լուզինյան, ըմպեք և ոգե շնչվեք։ Այո, այսքանն է մեր գործընկերն է, իսկ այս պահին Հասմիկը մեծ ոգևորությամբ կներկայացնի մեր հյուրերին, մեր հյուրերը ժամանել են Գերմանիայից, բայց դա չի նշանակում, որ նրանք այնտեղից են, մի հյուրը Գերմանիայից են, այնտեղի բնակիչ է, իսկ մյուս հյուրը մեր հայրենակիցն է, որը բավականին երկար ժամանակ է ինչ աշխատում է և ապրում է Գերմանիայում, բայց ամենակարևորը հասնելով հաջողությունների և շփվելով տարբեր հայտնի անձնավորությունների հետ և ծավալելով մեծ գործունեություն այնտեղ, ամենակարևորը նա չի մոռացել, որ նա Հայաստանից է, նա չի թաքցնում դա, որ նա Հայաստանից է, և ամենակարևորը… Չի փոխել իր անուն ազգանունը։ Այո, չի փոխել իր անուն ազգանունը, անում են օրինակի համար, որպեսզի տենց ավելի չի գիտեմ ինչ լինեն։ Լավ, մեր այսօրվա հյուրը հենց դիզայներ է, ներկայացնեմ սիրով, Էդուարդ Հովանիսյանն է մեր այսօրվա հյուրը և լուսանկարիչ Ջուլիան Քրոլը։ Այո, բարի լույս։ Բարի լույս։ Այո, մենք մեր հյուրի հետ իհարկե կշփվենք, կփորձենք շփվել, հա, այսինքն մենք հայերենք խոսենք, բայց մեր հյուրը կթարգմանի գերմաներեն։ Այո։ Հարց կա։ Լավ, Էդուարդ, խնդրում եմ մի քիչ խոսեք ձեր մասին, ինչքան ժամանակ արդեն Գերմանիայում եք, ինչ գործունեություն եք ծավալում, ինչ ցուցահանդեսներ և ցուցադրություններ եք ունեցել դիզայներական։ Ուրեմն այսպես իմ աշխատանքը որպես դիզայներ կատարում եմ արդեն 5 տարի և այդ 5 տարվա ընթացքում բավականին ակտիվ ձևով մասնակցում եմ ցուցադրումներին, որոնք կայանում են իմ կողմից և ասեմ, որ ես արդեն 19 տարի Գերմանիայում եմ ապրում և
շատ ուրախ եմ նորից վերադառնալու Հայաստան, հանգստանալու եւ աշխատելու։ Այո։ Ասեմ, որ մենք չկարողացանք լիարժեք հանգստանալ, որովհետեւ զբաղված էինք մեր պրոյեկտներով, որոնք այստեղ ուզում ենք կայացնել եւ այլն։ Իսկ ինչ խոսք վերաբերում է մեր վերջին ցուցադրումի մասին, դա կայացավ մարմինների աշխարհ ցուցահանդեսում, այսինքն ինչու մարմինների աշխարհ, որովհետեւ այդտեղ ներկայացված են իսկապես մարդկանց մարմիններ, որոնք մումիացված են, այսինքն հատուկ նյութով պատրաստված են, որոնք առանց ինչ որ օդի ազդեցության նրանք կանգնած են եւ արդեն 20 տարի կա այդ դիակների ոչ, որովհետեւ այդ մի պրոֆեսոր է հանել, պրոֆեսոր դոկտոր Հագենսը, որը արդեն այդ նորությունի, այդ մեթոդի եւ այդ նյութի հեղինակն է, որ արդեն 20 տարի ցուցադրում է ամբողջ աշխարհում եւ հայտնի է, որ այդ ցուցահանդեսը ամենահաջողակ ցուցահանդեսներից մեկն է աշխարհում իր նյութապես շահումներով նույնպես եւ սկանդալներով եւ շատ հայտնի է։ Ցավոք սրտի դեր մեր կողմերում չի եկա, այսինքն Հայաստան կամ Ռուսաստան։ Մենք իմիջիալից այսօր ինստումենտալություն կունենանք մի հատված դիտելու եւ ցուցահանդեսից եւ այն ուրեմն ամենից ինչը ծավալել է մեր հյուրը։ Ուղղակի Էդուարդի մի այսպիսի հարց, այդ ուրեմն նու կարելի ասել այն վայրը, որտեղ որ դուք արեցիք ցուցահանդեսը, այո։ Իշքան ես գիտեմ, դա շրջիկ է, հա, այդ դա շրջիկ է, այո, նախ շրջիկ ամբողջ աշխարհում եք եւ այդ ժամանակ Բերլինում էր, դրանք ունեն մեծ քանակությամբ այդ էքսպոնատները եւ մի մասը Բերլինում էր, իսկ մյուս մասը ասեցին, որ հարավային Ամերիկայում է ցուցադրում, իսկ մեկ մյուս մասը, որը կենթաններից է բաղկացած նույնպես։ Այսինքն նաեւ կենթաններ միացվածն է։ Այո, Քյոլնի գազանանոցում էր։ Նրանք ունեն փիղ, նրանք ունեն ջալյամ, ունեն շատ հետաքրքիր հումորով մարդ է այդ մարդը։ Մտանք այդ ցուցահանդես, առաջինը, որ ինձ զարմացրեց, բանանի ծառի վրա, մեծ սարքած բանանի ծառի վրա, ուրեմն օդի մեջ սենց բավական մեջտեղ այդ բանանի ծառը, սենց ընձուխտը ոտերով եւ ձեռով բռնած։ Ընձուխտը։ Մաշկասերծած ընձուխտը, որի մեջքի մասը այդ ոսկորները հանած, ասենց բարձրացած, ոնց որ թևեր էլի։ Մի խոսքով հումոր էլ ունի այդ մարդը, չի կորցրի հումորը։ Լավ, մի քիչ խոսենք մեր հյուրի հետ, Ջուլիանի։ Ջուլիանի հետ։ Ջուլիանի, այո։ Ջուլիանը լուսանկարիչ է, ինչպես արդեն հասկացաք, եւ դիզայներ։ Եւ դիզայներ, ես կցանկանայի, որպեսզի դուք գերմաներեն նրան մեր հարցերը հղեիք, ինչպես ստացվեց ձեր համագործակցությունը եւ ինչպես ընթացք ստացավ այդ ամենի չթող ինքը իր աչքերով պատասխանտա։ Wir haben wir denn zusammen was zum Arbeit gekommen? Wie das alles gelaufen ist? Juliane? Juliane hat das angefangen. Juliane? Über das Arbeit. 19 Jahre kam. Es war eher zufällig. Eduard habe ich auf der Straße kennengelernt. Er ist schon vorbeigelaufen, dann habe ich mich rumgedreht, habe ihn angesprochen. Und seitdem arbeiten wir sehr gut zusammen. Wir können uns vertrauen, was sehr wichtig ist. Und wir kommen einfach gut klar. Ուրեմն ձեզ ասեցիք ոնց է ստացվել։ Առաջին անգամ նա ինձ փողոցում հարցրեց, կարող է ինձ նկարի։ Ես իմ շան հետ դալմատինա շուն էր, այսինքն սևը սպիտակ, ոնց որ ձեր շորը, ինքը շատ հետաքրքիր սիրուն շուն էր։ Ես իր հետ ման եկալ, ինքը ուզում էր նկարել ինձ փողոցում, տեսա ընթացա, տվեցի իմ քարտը եւ հետո ասեցի դիզայներ եմ, ցանկանում եմ իրան աջակցել, որպեսզի նա նկարի մոտ եւ ունեի մեծ ցուցադրում եւ այդպես սկսեց մեր միասին աշխատանքը, իսկ ես վերջին աշխատանքի համար ասեց, որ դա շատ լավ ստացվել մեր միասին աշխատանքը եւ կարեւոր բանը, որ կա, որը Եվրոպայում շատ դժվար է, ընդհանրապես աշխարհում մեկը միսին վստահելը եւ վստահությունը կարևոր է գործի մեջ։ Այո, իսկ կհարցնեք, խնդրեմ, իր լուսանկարչական ոճը, հա, ինչեր է ինքը հիմնականում նկարում, ինչ ոճում։ Was ist dein Stil in Fotografie? Was magst du am meisten? Mein Stil ist sehr natürlich. Ich stelle die Frauen nicht gestellt dar. Auch meine Bearbeitung von den Bildern ist nicht unnatürlich. Die Haut ist, ich sag mal hier, die Bilder hier in diesem Land sind sehr unnatürlich, aber hier, ich versuche das natürlich besser zu machen. Իրա ուրեմն ստիլը բնական ձևով ներկայացնելը մոդելներին, այսինքն շատ
ձևեր չտանը, ավելի բնական ներկայացնելը և մաշկը այնքան չաշխատել, որ ոչ բնական լինի։ Եվ իրան դուր չի գալի, ասենք մեր մոտ շատերը այնպես են անում, որ մարդուն չես ճանաչում, և այնպես են ներկայացնում, ոնց որ, չգիտեմ, բնական չեն։ Շատ են աշխատում և շատ են արհեստական ձևով ներկայացնում, և ասում եմ, ես ցանկանում եմ այստեղ, երբ որ սկսեմ աշխատել, շատերին ներկայացնել այնպես, ինչպես իրանք կյանքում են։ Իսկ մոտ ապագայում, երբ որ արդեն կվերադառնաք, հիմա կգնաք և հետո կգաք նորից Հայաստան, ինչ նպատակներ և պլաններ ունեք միասին։ Այդ ցուցահանդեսի հետ կապված է մի փոքր դրա մասին։ Wir sagen, was wir Pläne haben in Herbst. Versteht ihr keinen? Dann sag mal, ich übersetze. Also wir haben vor, eine sehr große Show hier zu machen mit wichtigen Gästen. Wir versuchen es so spektakulär wie möglich zu machen, sowas, was das Land hier noch nicht gesehen hat. Parallel eine Ausstellung von mir, von meinen Bildern und natürlich jetzt zur Zeit noch Eduards Mode. Es wird ein Riesenspektakel werden. Ուրեմն մոտ ապագայում, այսինքն երի հոկտեմբերի սկզբի շաբաթում, մենք պատրաստում ենք իմ նորարարությունը այստեղ ցուցադրել, կլինի նույնպես Իրաքումից մեծ ցուցահանդես իրանականերով, որը կկատարվեն դեր նոր աշխատանքներ և իրաքին աշխատանքները, այսինքն երկու համատեղ աշխատանքները, և այդ շոուն կլինի այնպես, ինչպեսին դեռ Հայաստանում չի եղել։ Առաջին եմ առաջ։ Ես համաձայն եմ այս կարծիքի հետ եւ այս ասացի հետ։ Մենք գլուխ չենք գնում, բայց փորձում ենք այդպես ներկայացնել։ Որովհետեւ մենք քիչ թե շատից, հա, այտենց ծանոթացանք, հա, ոչ միայն եթերը այն ամենին, ինչով զբաղվում են Էդուարդը, այո, եւ Յուլիանը։ Ես առաջարկում եմ ռեժիսորը հիմա ցուցադրի տեսա շարով սենց կադրեր և մենք փորձենք, այսինքն մեր հյուրերը փորձեն մեկնաբանեն, հա, այն ինչը մենք տեսնում ենք էկրանին։ Սա ուրեմն թանգարանում այդ մոմենտին էր, տեսնում ենք հետևում, օրինակ դա ձի է մաշկազերծած, որի վրա նստած են երկու ազնավորություններ և մակաբրը դրանում է, որ մեկի ձեռի մեջ իր ուղեղն է ներկայացված, երբ մարդ չի տեսնում, բայց ասեմ, որ երբ որ այդ թանգարանում ես, այնպիսի տպավորություն է, որ դու չես վախենում, դու ենքան ես տարված այդ բաները նայելով, դու ես կարել նորից մտածում դրա մասին, թե ինչ անես։ Բավականին անսովոր է, ես ձեզ ասեմ, աչքի համար։ Էդուարդ, այս նկարը… Սա օրինակը մեկ ափի մասին եք ուզում ասել, մեկ ափը, այսինքն ներկայացնում է կյանքը և մահը, հավերժություն և մահ։ Իսկ այս նկարը ամբողջովին մահ էր, այս թվում։ Ամբողջովին, դե ասենք, պետք է տարբերություն լիներ, չէ լինի այնպես, որ ամբողջությամբ, բանը դրանում է, որ ամբողջական այդ դեմքը մտածված էր արված, որովհետև այդ ամբողջական դեմքը ամբողջ, ասենք, ինտերնացիոնալ պրեսի մեջ միայն իր դեմքն էր հիմնականում։ Այո։ Եվ այդ ամբողջը, այդպես ասած, PR-ի մեթոդել է։ Ինձ հետաքրիր է, Էդուարդ, բացի հագուստից, այ դեմքի, այդ մեյքափը և ընդհանրապես այդ մտահղացումը նույնպես ձերն էր, թե դուք աշխատել եք նաև որևէ վիզաժիստի հետ։ Ոչ, մենք ուրեմն, երբ որ աշխատեցինք միասին Յուլիան Կրոլի հետ միասին, մեր այդ երաժշտությունը, այդ իդեան, այդ ամբողջ քորեոգրաֆին մեր երկուսի կողմից էր, հիմնական իր կողմից երաժշտությունը և քորեոգրաֆին և այդ կազմակերպչական աշխատանքներն էր։ Եվ ընդհանուր առմամբ իմ ամբողջ շոուները կատարում եմ միայն իմ կողմից, երաժշտությունը ես եմ ընտրում մեկափը, ես ընտրում եմ, թե ինձ երբ պետք է ներկայացնել և որտեղ, և մի քիչ, այդպես ասած, ես ցանկանում եմ կոնտրոլ ունենալ ամեն ինչի վրա։ Էդուարդ, մի հարց ինձ մոտ առաջացավ, դուք դիզայներ եք, ես եկել եք և կարծում եմ հաստրել եք ծանոթանալ Հայաստանում դիզայներական գործունեությանը, ձեր կարծիքը և ինչն է պակասում այստեղ զուտ դիզայներների զարգացման համար, թե ընդհանուր առմամբ։ Ընդհանրապես, ինչ չկա այստեղ կարևոր։ Ես ասեմ, որ ընդհանուր առմամբ մենք պետք է հավատանք այդ հայ դիզայներներին, որոնք գոյություն ունեն, որ իրանք են լավ աշխատանք անում, և այդ հայ դիզայներներին շանս տալ, ինչպես բոլոր մյուս բրենդային ապրանքներին, վաճառել կամ խանութներ անել, և կուզեի ասել, որ կառավարությունը մեծ օգնություն ցուցադրի, որովհետև մեր հարևան պետությունը, որտեղ մենք եղանք, Վրաստանը կազմակերպում է երկու Fashion Week, և պետական ձևով դա կատարվում է և օգնությունը, և գտնում եմ, որ դա բավական մեծ պատիվ է Վրաստանի համար, որովհետև դա ամբողջ աշխարհում եք ցուցադրում են Fashion TV-ով, և ունեն մեծապատիվ հյուրեր ինտերնացիոնալ, և ված չէ լինի, որ Հայաստանում է ոչ թե մենք առնենք թուրքական ապրանքներին բրենդային, առնենք մեր հայ դիզայներների ստեղծած ապրանքները, գրենք հպարտությամբ, կլինեն թե դրանք Հայաստանից, թե արտերկրից, և ինձ թվում է, որ
մենք այնքան ենք արդեն հասունացել, որ Հայաստանում է պետք է սկսեն այդպիսի հայկական բրենդային ապրանքներ վաճառել և ստեղծվել և ամենակարևորը ընդառաջվեն և օգնության կարիք են ունենում նրանք։ Համաձայն եմ, ուղղակի, քանի որ այս հագուստները, այս բրենդը, որը իմիջիալյուց մոտ ապագայում, նաև դուք այդպիսի պլաններ ունեք, ստեղծել նոր բրենդ։ Ձեր բրենդը, առանձնահատուկ։ Ինտերնացիոնալ, այսինքն մենք ցանկանում ենք ոչ միայն ասենք Հայաստանում դա լինի, մենք ցանկանում ենք, որպեսզի այդ ապրանքը վաճառվի ամբողջ աշխարհում և մեր համար դա հնարավորությունները կա, մենք կարող ենք դա անել և մոտ ապագայում մեծ աշխատանքներ ենք ցանկանում տանել այդ ուղղությամբ։ Գնային ուղակի շատ տանք չլին, որպեսի մեր քաղաքացիները, նու ոչ բոլորը իհարկե, կարողանան ոգնել։ Մենք պետք է այնպես անենք, որպեսի գները լինեն և համապատասխան Հայաստանի համար, և համապատասխան արտասահմանի համար, որովհետև նա մի գին պետք անունը ամբողջ աշխարհում։ Էդուարդ, իսկ մտադրություն կա համագործակցելու հայ շոու բիզնեսի ներկայացուցիչների հետ, օրինակ ինձ հետ։ Հայ շոու բիզնեսի ներկայացուցիչների, ես ասեմ, որ իմ շոուները հայտնի են միշտ դրանում, որ ոչ միայն ցուցադրում ենք մենք դաբացառությունները, որ չունենք արվեստագետներ, իսկ որ նաև իմ զայթի վրա ես ունեմ այնտեղ մեկ տարի առաջվա շոու, կոչվում է Սանսետ Բուլվա, այնտեղ ես մի քանի ոչ հայտնի արվեստագետների նույնպես վերցել եմ իմ շոուի մեջ, դրանք օրինակ ջութակա հարուհի էր, օպերայի երգչուհի էր։ Չեն ճանաչում նրանց։ Այո, բայց իրանք շանս եմ տալի մեծ շոուներին, որտեղ մասնակցում են շատ մեծ քանակությամբ մարդիկ, ինչ որ ճանաչում ձեռք բերեն, հետագայում աշխատել և չի բացառում նույնը անենք Հայաստանում, իսկ ինչ վերաբերում է համագործակցելուն, ես արդեն համագործակցել եմ Լիլիթ Հովանեսյանի հետ և չի բացառում, որ շատ շատերի հետ կարող եմ աշխատել, ես իմ համագործակցել։ Արդեն սկսել եք։ Էդուարդ, այսպիսի մի հարցը, որը արդեն, այսինքն այդ ինֆորմացիան, որի մասում ենք այժմ խոսենք, արդեն հայտնվել են տարբեր կայքերում, այդ ինֆորմացիան թերթերում, ամսագրերում, կապված Լեդի Գագայի հետ, այսինքն այն ցուցադրումը, որտեղ դուք, որով դուք տենց ոնց որ ասած իհայտ եկաք նաև շատ տեղերում, այն ուրեմն վայրում, որտեղ դուք այդ արեցիք, Լեդի Գագան պլանավորում էր մինչ ձեր ցուցադրությունը նկարաներ տեսալվակ և տնօրինությունը թույլ չտվեց ուղղակի, որպեսզի այդ պատկերը բավական սկանդալային են իրանք և չեն ուզում, որ ավելի շատ սկանդալ։ Այո, ի՞նչ պատճառը, որ թույլ չտվեցին և դրանից հետո միանգամից ձեզ թույլ տվեցին, այսինքն չարգելեցին։ Պատճառը չեմ կարող ասեմ, ինչի թույլ չտվեցին, բայց լավ է, որ թույլ չտվեցին, որովհետև դա ի օգուտ իմն էր և ես կարողացա այնտեղ ֆիզիկական PR արեց, նաև ես կարողացա այնտեղ ցուցադրել և ասեմ, որ շատ մեծ քանակությամբ այնտեղ կանդիդատներ կային, որ այդտեղ ցուցադրեն և այդ կանդիդատներից ես կարողացա իրանց ավելի շատ համոզել ցուցադրելու այնտեղ և Լեդի Գագայի այդ պատմությունը ես հետո իմացա, ես չէի իմանում, դա հայտնի էր միգուցե թերթերին և ինչ-որ հեռուստատեսություններին, բայց ինչ չէ, բայց դա ամենը խոսում է իմ համար, դա ասեմ, որ շատ լավ PR-ը։ Շատ լավ PR-ը, այո։ Էդուարդ, մի հարց ենք մեր հյուրին, առաջին անգամ է նա Հայաստանում, Ջուլիանը։ Կհարցնեք, ինչը շատ, որպես լուսանկարիչ, հա, ինչը նրան շատ դուր եկավ, ինչն է առանձնացնում, հա, Հայաստանում առավել եւս ինքն իր համար եւ լուսանկարել է արդյոք արդեն թե ոչ ինչ որ վայրերում։ Դու ես էստեմալ հիեին Արմենին ու Die Frage ist, was hat dir am meisten in Armenien gefallen? Was hättest du fotografiert? Ob du irgendwas dir am meisten gefallen, ob du vorhast, hier fotografieren oder wolltest fotografieren? Ja, auf jeden Fall. Das Opernhaus ist sehr imposant. Auch das Cinema ist sehr schön. Die Landschaft vor allen Dingen. Man kann hier so viel machen. Ich denke, wir werden hier viel machen. Ամենաշատը օպերայի շենքը, ներսից և դրսից ինքը տեսավ, հետո կինո Մոսկվան ներսից տեսավ, շատ հավանեց և դրսից նումպես, շրջակայքը, շատը սիրում մեր Արարատը և Արարատի շրջապատը, նա տեսել է Ծաղկաձորը, որը շատ դուր եկավ, Սևանը, իհարկե, և շատ մեծ պլաններ կան Հայաստանում ֆոտոսեսիաներ անցկացնելու, մենք արդեն տեղերը նկարել ենք մեր համար, որպեսզի չմոռանանք, որտեղ ենք ուզում անել։ Իմիջիալից ասեմ, որ առիթից օգտվելով, քանի որ մեզ դիտում են նաև Գերմանիայում այս պահին, բնականաբար հայերն են դիտում Գերմանիայում, բայց այնուամենայնիվ ինձ թվում է հյուրին հաճելի կլինի, այսօր Յուլիանի ծնունդն է։ Այո, այո։ Ծնունդի օրն է, նա այսօր դառնում է 19 տարեկան։ Happy birthday to you. Happy birthday. All the best. Ինչպես եք գերմաներեն ծնունդը շնորհավոր, ինչպես կհնչի։
Geburtstag, das նշանակում է ծնունդ շնորհավոր, ասիկան ցում Geburtstag alles Gute. Ցում Geburtstag alles Gute. Այո։ Շատ շնորհակալություն։ Բայց ասիկ որ իրան հայերեն շատ զազեց։ Շատ զազեց։ Մենք փազեցել, ասես դու կանես։ Ես խոսում եմ հայերեն հիանալի։ Ինչ ես ասում, բայց քանի բանջում բոր։ Ինչ է քեզ գա։ Քանի որ մեր ժամանակը շատ ժամանակապակ ընդամենը մեկ երկու րոպե մնացավ, ես կարծում եմ որ ձեզ, այսինքն այն ամենը ինչի մասին մենք խոսեցինք, այն ամենը ինչի մասին դուք պատմեցիք, մենք դեռ առիթ կունենանք հանդիպելու եւ ականատես լինել։ Այո, եւ Հայաստանում եւ ընդհանրապես այս տաղավարում կարծում եմ որովհետեւ ցուցանդեսից եւ առաջ, որը տեղի կունենա շուտով Հայաստանում հույսով ինեն եւ ցուցանդեսից հետո հետաքրքիր արտասովոր եւ յուրահատուկ ցուցանդես է լինելու եւ ես արդեն տենց ակնկալում եմ, հա, որովհետեւ տենց ճակերտները չբացենք, բայց մոտարապես հասկացանք, հրավիրված կլինեք անպայման։ Շատ շնորհակալություն, սիրով կգանք, ձեզ հաջողություններ ենք մաղթում։ Շատ շնորհակալություն։ Դա ասած որ մի օր այդ բրենդը, որը արդեն պլանավորել եք ստեղծելու։ Հասմիկ Կարապետյան, հակասիրը նստած։ Եվ ոչ միայն Հասմիկ Կարապետյան, շատ ճանաչված մարդ։ Այո, եթե այդքան փող ունենա ուղակի Հասմիկ Կարապետյան, Շնորհակալություն ձեզ, Յուլիանին, Յուլիանին նույնպես բարի վերադարձ եւ բարի գալուստ կրկին, որովհետեւ ես կարծում եմ երկուսով կվերադառնա Հայաստան։ Welcome to Armenia. Anytime you want, anytime. Հələ Գառնիկա, Գեղարդկա, հələ կգնանք իրար հետ, ահա։ Դա չի տեսը։ Շնորհակալություն ձեզ, հարգելի հեռուստատողներ, որ մեզ հետ եք մինչ այս ժամը, ձեզ լավոր ենք ցանկանում, լավ տրամադրություն, իսկ դա նշանակում է, որ նաև ունեք ակնկալիք, որ վաղ առավոտյան մենք կհանդիպենք Հասմիկ հետ եւ ձեզ կասենք։ Ձեզ կասենք բարի լույս, այսօր հաջողոր ենք ձեզ մաղթում, զգույշ եղեք արևից։ Այդ արդեն ասել եմ, հասա ուրիշ բաներ նոր։ Ոչ, ես չեմ ասել, դա մի խառնվի։ Մի խոսքով, ես ձեզ շատ սիրում եմ, շատ ուրախ եմ, որ վերադարձա, վաղը կհանդիպենք։ Տեսնում ինչ վա։ Տեսնում։ Thank you.